Yani sponsorum. Կապանք բարձր ձեզներ ես Վահրամն եմ Միլյաքյան իմ հյուրը այսօր Սամվելն է Գևորգյան Սամվելը BSC հիմնադիրն է հայկական ամենամեծ ամենահին ամենաերկար տարիներ աշխատած բիզնես թեմայով խորհրդատվական եւ բիզնես ուսուցողական ծառայություններ մատուցող ընկերությունը հիմնվել է 94 թվականին 94 թվականից հեսա մի քանի տարուց կգնեք 30 տարի վաո չի մտածել 25 անցել էր այս չի պատկերացրել որ 5 տարի հետո 30 հոպստի 30 հա մենք ոչ ընկերներ հետաքրքիր թեմա էլ նելու Սամվել մի քանի դժտի հեղնակա այստեղ դժտերը կան վերջի դիրքը 1 րոպե անց դիրքնա որի մասին այսօր խոսելու ենք նաև բանն է Սամվելը առաջին ոնց որ կամ առաջիններից մեկն է ով որ բիզնես գրականություն է սկսել հրատարակել այս տիկներ երիտե չէ այո մենք այդ մասն էլ հեսա կխոսենք մենք ցոր ընկերներ բանահեք պատրաստ եք հարցեր միացեք մեզ գրանցվեք ալիքին ու նաև տարածեք ձեր մոտ էլ Facebook-ով որ մարդիկ կգան իրենք էլ կարող են նայել մեր այս վեբինարը Facebook-ով կամ Telegram-ով կամ այլ տեղերով այդպես ընթացքում էլ ասեմ որ լավ անակնկալներ են ձեզ սպասում Սամվել ջան հիմա մի քանի բառով նկարագրի այս պատմությունը էլի ոնց եղավ էս հիմա ու հասնենք ես գրքին արդեն այո շատ լավ շնորհակալություն հրավերի համար ընդհանրապես կուզենայի 1-2 բառ վերջի գրքի մասին ասեի ու գնայի նախապատմությունը այնպես վանի դասական ոճով էլի սկզբից ինչի մասն ենք խոսալու հետո գնանք պատմությունը կպատմենք ընդհանրապես այս 1 րոպե անց գիրքանցալ տարի գրեցի այս 1 րոպե անց գիրքը դասական օրինակ է ինչպես ճգնաժամից հնարավորություն քամել։ Այն դու տանը մնացած ժամն է տարածնի։ Այո։ Երրորդ օրը, երբ որ եղավ տոտալ լոկդաուն, երկու օր sense մտորումների մեջ ինչ կարելի անել անորոշություն, ես ինչ ստացվեց, ինչու է բան էս իրավիճակը եւ այլն, երրորդ օրը հոպ մտածեցի, ինչեւ է դեր մի քիչ գաղափարցակել որ նոր գիրքա, որովհետեւ 3 տարի արդեն անցել է, բայց այդ ժամանակ ծնվել։ Դասական օրինակա ինչպես ճգնաժամից բառից բուն իմաստով կամել հնարավորություն։ Այստեղ բան, այստեղ է հարցը տեղին, թե ինչ ես դու արել ճգնաժամի ընթացքում։ Այո, այո։ Կամ կարանտինի ընթացքում հարցն ո՞ն ընկել էս, ինչ ես դու կարել կարանտինի ընթացքում։ Այդ լավ, շատ լավ հարց է, ինչ տեսակետից, որ ես սկսեցի իմ ընկերներին, այսպես հարցնել ծանոթներին, հաճախորդների հետ են բոլորը, ինչ որ այսպես ճգնաժամային տրամադրություններ են, ու մանավանդ որ ես այդ երրորդ օրը մեր թիմի մոտ եմ մի անգամից օֆիսից տեղափոխվել ենք տներ, այնտեղ քնելու ժամ, գործի ժամ խառնվել է իրար ու երրորդ օրը որ ասացի ես ինձ բան եմ որոշել, բոլորի մոտիվացիան մի անգամից բարձրացա։ Իսկ լավ մեսիջեր նաև իմ թիմին ու հենց ճգնաժամային իրավիճակներում, որ լավ հնարավորությունը ու ցակես նաև միտքը այնպեսի մի բան գրել, որը վերջիվերջո գրքի վրա ես ինձ նկարագրեցի կարճ ձևով, թե ինչպես հասնել անգերազանցելի արդյունքի եւ երաշխավորված շարժվել միշտ առաջ։ Գաղափարը անկախ նրա ճգնաժամը աճա եւ այլն, անընդհատ պետք է երաշխավորված առաջ շարժվել, որովհետեւ այդ հնարավորությունները կա ամեն վարքյան։ Ու գիրքը կարճ ասած այն մասին է, թե ինչպես պատրաստվել կարեւոր որոշումների։ Մարտը օրվա ընթացքում կայացնում է տասնյակ որոշումներ անձնական կյանքում, բիզնեսում, հազարավոր, իսկ հարյուրավոր, լավ չասեմ, հազարավոր, տասնյակ շատ կարևոր որոշումներ, իսկ հազարավոր տարբեր հակառակ կենցաղային եւ այլն։ Այս պահին շեղվեմ մեսենջերով բան եկա, թե չշեղվեմ, մտնեմ Instagram, թե չմտնեմ, ուտեմ թե միջ հետո ուտեմ եւ այլն, անընդհատ որոշումներ։ Անընդհատ այդ բանի տակ ենք, հա, pressing-ի տակ ենք այդ որոշումների, բայց գոնե ասենք 10-20 կարևոր որոշումներ են լինում, ասենք ուզում եմ ղեկավարին ինչ որ մի բան ասի, ասի թե չասի, հա։ Այդպեսի բան ու այս գիրքը 12 քայլով, 12 համակարգված քայլերով պատրաստում է այդ որոշման, հա։ Բայց իրան կվերադառնամ քիչ ուշ, որովհետև ամբողջ պատմությունը ես գրքի մասին է։ Կուզենամ ասենք սկսել մի քիչ պատմությունը հենց առաջին կոմերցիոն գրքից, որը թողարկվել է 2010 թվականին BAC կողմից, այստեղ ես համահեղինակ եմ, ինչպես սկսեց սեփական բիզնես Հայաստանում ես գիրքը, համահեղինակ եմ թիմը ես գիրքը գրել, ու մենք որոշեցինք 2010 թվականին գրել առաջին հայալեզու հայկական կոնտենտով գիրք,
որը կոմերցիոն կդառնա, չկա կհանենք վաճառքի։ Այո, ու հանեցինք վաճառքի։ Մենք զարմացանք ցուցանիշներից, որովհետև 2010 թվականին գրքի նկատմամբ հետաքրությունը ոչ թե 0 էր, այլ մինուսային մակարդակի վրա էր։ Մարդիկ փող չէին ծախսում գրքի վրա։ Մենք որոշեցինք այդ ռիսկին գնացինք, ներդրում արեցինք, ժամանակ ծախսեցինք, կոնտենտը գրեցինք եւ այլն, նույնիսկ մեր հին լոգոն է այստեղ, դրանից հետո ռիբրենդինգ ենք արել մեր լոգոն, մյուսի վրա ցույց կտամ ես, ու վաճառվեց գրախանութներում։ Ի զարմանս մեզ, ու մենք հասկացանք, որ պահանջարկը կա։ Բանա, այդ երբ էր վաղի գրի շնորհանդեսը բիզնես հարուստախնիկը։ 100-ը թե 101-ը։ 100-ը։ 5 տարի առաջ։ 5 տարի առաջ, այսինքն 16 6 թվականին։ Այսօր նա 16-ին լավ հիշում եմ, որ երիտե Վահագինը առաջի այդ բանն էր, որ ասենք աժյուտա շոկ, ասենք կոնգրես հյուրանոց գնացինք, մտնելու տեղ չկար, էլի դեռ համար իր գլուխ են ջարդում։ Այո։ Ու այդ առաջի դեպքն էր, որ ես անդեպում չեմ հիշել, ինքն պատմությունը չեմ հիշում դες դեպք, որ ասում են սովետական միությունում դες բաներ էր արվում, բայց ես չի հիշում։ Հետո դե ին շնորհանդես եղավ, որ էլի պիկ անցավ, համարել մի 1008-ի մասնակցեց, էլի մեծ անցավ, հետո քո շնորհանդեսը սրա եղավ, որ էլի պիկ անցավ, ու դրանից արդեն ոնց է տրենդը գնաց։ Տրենդը գնաց, հա, շատ հետաքրքիր էր այդ պահը, Վահագը իրապես ինձ հիմքը դրեց այդ աժյոտաժ ստեղծելու գրքի շուրջ, հետև սա լինելով օրինակ բան կոմերցիոն տես նպատակներ հետապնդող, գրախանութներում սկսեց վաճառվել շատ բուհեր, մասնավոր բուհերի դասախոսներ, որտեղ մասնավոր բուհեր ավելի ազատ են իրենց ծրագիրը որոշելու, դրել էին իրենց ծրագրերի մեջ, ձեռնարկատիրական ուրեմն ուսուցման ծրագրերի մեջ։ Ես ֆրանսիական համալսարանում 11 տարի դասավանդել եմ ռազմավարություն եւ ձեռնարկատիրություն, օգտագործել եմ այս գիրքը, ինքը դարձավ սեղանի գիրք, դասագիրք։ Իսկ դրանից առաջ եւ մինչեւ հիմա BSC-ում մենք հրատարակել ենք մոտ 18 անուն գիրք, 15 անուն գիրքը անվճար բաժանել ենք։ Այս 3 գիրքն է, որ վաճառել ենք կոմերցիոնը։ 15 անուն գիրքը իդեպ մեր վեբկայքում կարող են մտնել bsc.am, անվճար դրված, օրինակ ջերմատների շահագործման մասին, հյուրատների շահագործման մասին կարող են անվճար դառնալ անել bsc.am։ Մտեք նայեք, որտեղ շուտ գյուղատնտեսության թեմայով հետաքրքիր շատ, հա, եւ գյուղատնտեսության եւ հյուրատների կառավարման եւ սպասարկման ոլորտի դրանք անվճար մշակել ենք, դրել ենք, ճիշտ այդտեղ մարքեթինգային քայլ կա խորհրդատվական ընկերության տեսանկյունից, բայց ամեն դեպքում արդեն ծոկուտ է լինում եւ 2017 թվականի սկզբին, որ որոշեցի հաջորդ գիրքը գրել քո սեփական բիզնեսը Հայաստանում, այս գիրքը դրեցինք փորձելու համար, շուկան շոշափելու համար, անվճար վեբկայքում 17 թվականի հունվարին, ու մի զարմանալի բան տեղի ունեցավ, 10 օրվա մեջ 25,000 դաունլոդ եղավ, ասենք ահռելի թիվ է, այսինքն 25,000 մարդ պոտենցիալ, ճիշտ է, մի մասը կարող է մտածեցին ձրիաքաշենք տեսնենք ինչ է, հա, բայց 25,000, մինչև հիմա արդ մոտ 40,000 դաունլոդ է եղել միայն սա, հա, այդ արդեն ցուցանիշ եղա, որ հաստատ ինչ-որ գրքի կարիքը կա թարմացված։ Տարբերությունը որն է, ինչպես սկսել սեփական բիզնեսը Հայաստանում ու քո սեփական բիզնեսը Հայաստանում, գաղափարապես ինչ բովանդակային տարբերություն դրեցինք, որ այստեղ ավելի շատ հայկական օրինակներ պետք է լինեն մեր շրջապատից։ 17 թիվը կհիշես, Արամ ջան, որ 50-50 բիզնես հնարավոր չի սկսել, կճնշեն, հարկային է եւ այլն, այստեղ կա հայկական բիզնեսի, հա, 200 օրինակ։ Հա, այդ օրինակները այստեղ հավելվածով բերել եմ, թե այն բիզնեսները, այն տղաները, որոնք զրոյից սկսել են, այն աղջիկները, ովքեր զրոյից բիզնես են սկսել Հայաստանում ու աճել են, ու այս գիրքը դրանով նշանավորվեց, բայց գնալով ինքը դարձավ հաստափոր, որ սկսեցինք աշխատել, իդեպ մի հատ հետաքրքիր պատմություն կա, այս երբ որ այս գիրքը Digitech-ի ֆորումներից մեկում ներկայացնում էի, այդ ժամանակվա էկոնոմիկայի նախարարը ասաց, հաստորեն բիզնեսը գնալով դժվարանում է Հայաստանում, որովհետև ծավալներն է մեծանում, ես էլ պատասխանեցի ոչ, բովանդակությունն է լավանում, իսկ բիզնեսը անելու բովանդակությունն է շատ ավելի որակյալ դառնում, դրա համար դարձավ ավելի հաստափոր, այստեղ ավելի համակարգված ձև է ներկայացված, պլանավորել, կազմակերպել, կառավարել, զարգացնել բիզնեսը, բանակցությունների մաս կա, վաճառքի մաս կա, բայց իր ոնց որ հիմնական մեսիջը հայկական բիզնեսի 200 օրինակ, այդ դա էր։
Սա էլ վաճառքի հանեցինք, բավականին հաջող, 8-9 անգամ արդեն տպել ենք սա։ Քանի հազար տպականով։ 4500, 3 տարվա մեջ, 2 ֆորմատով, փափուկ կազմով ու հաստ կազմով։ Այո, ինչ չէ, 3 տարվա մեջ դա բավականին լավ ցուցանիշ է, իր գինը հաշվի առնելով, բավականին լավ ցուցանիշ է ու շարունակվում է։ Հիմա արդեն ավարտվել է, նորից ենք պատվիրելու, որտեղ դեռ պահանջարկը կա։ Հա, ուժեղ թեմա է, լավ հետ թեմա է, օրինակները լավն են, բայց այստեղ այ այստեղի ծնունդ առավ հաջորդ գրքի գաղափարը։ Մինչև հաջորդ գրքին անցնել, ընկերներ, եթե հիշեցնեմ, որ եթե հարցեր ունեք, հարցերի մասին գրում եք, նաև բան արեք, ես տեսանտո տարածեք ձեր մոտ Facebook-ում կամ Messenger-ով ձեր ընկերները, որ մարդիկ միանան, ու այն մարդիկ, ով գրանցած չի ալեքին, սեղմեք գրանցման կոճակն ու սեղմեք զանգակին, որ մեր ալիքով էլ հետաքրքիր վեբինարներ են լինի իշտենում, մենակ վեբինար չէ, ընդհանուր բիզնես թեմայով ամենաակտիվ ալիքն ենք մենք հայելեզու, ու նաև հիշեցնենք, որ անակնկալն ենք ընթացքում, հեսա երևես գրքի մասն են պատմես ու խոսենք անակնկալի մասին, այնց որ պատրաստ եք։ Հիմա հասանք սեմ, այսա ոնց ասել մի քիչ տարբերվում է այս թեմաներից, այսինքն բիզնես կեյսեր չեն։ Այո, բիզնես կեյսեր չեն։ Հիմնականում սա ոնց որ այստեղ քանի որ բիզնեսի մասին է, բիզնես ձեռներեցության մասին է, գործարարության մասին է, գործարարի առօրյա կյանքն է, ինչ տեսակետից, օրինակ ես գլուխը սկսել եմ, գիրքը սկսել եմ պատմելով, որ 1990-ական թվերին սկսել եմ իմ առաջին բիզնես գործնեությունը, առաջին բիզնեսներն եմ հիմնադրել, այստեղ պատմում, թե ինչքան դժվար էր այդ ժամանակ բիզնես անելը, մեկ օրենք ունենալը, ֆաքսերով էինք իրար տեղափոխում, հիմա ասենք ֆաքս բառը երիտասարդները չգիտեն դա ինչ է, ինչ սարք է, հա, ինչքան դժվար էր դա, հարկային օրենսդրությունը եւ այլն, ամեն ինչ բավականին բարդ էր, բայց ինքը բիզնես է, այստեղ գլուխ կամի, այստեղ մարքեթինգային լավ սենց տրյուկ օգտագործեցինք ու աշխատեց, թիրախը դրեցինք մեր համար հետեւյալ է այս գրքի, որ մարքեթինգային զրո ծախս պետք է անենք։ Բացի մեր ժամանակի ներդրումից ֆիզիկապես cash flow դրամ չենք ծախսելու մարքեթինգի վրա։ Այդ գաղափարը եկավ ու մտածեցինք, թե ինչպես ենք անում։ Այս բիզնես դեպք եմ պատմում, ինչի համար, որովհետև բոլոր բիզնեսներում այդ հարցը ծագում է, ինչ անել մնացածից տարբերվելու։ Կոնկրետ բիզնես է դա։ Ուրեմն ու տասնյակ բիզնեսներում կիրառել ենք մեր հաճախորդ։ Գաղափարը եկավ, այստեղ մի հատ խոսք կա Թոմաս Էդիսոնի խոսքն է, ասում է, վանի նորարարության 1% ոգեշնչումն է, 99% համառությունը։ Ոգեշնչումն է կա, որ մի բանով պետք է տարբերվենք ու համառորեն մտածեցի ինչով տարբերվեմ, ազնակազմի ժողովներ ենք անում, բրեյնսթորմինգ ենք անում, կարդում էի տարբեր գրքեր, որը ինչով է տարբերվում։ Առաջինը եկանք նրան, որ հենց բիզնեսի հայկական օրինակները, բայց շատ չի էլի, հա հետաքրքիր է, բայց հենց ֆիշկա չի էլի, սենց ասած։ Երկրորդը արեցին գիրք, որ սկսում է վերջաբանից, գրեցի վերջաբան, 22-րդ գլուխ, 21 պլյուս 1 դարձավ, իհարկե գյումրեցի պլյուս 21 պլյուսի վրա սկսեցին կատակներ անել, ասին դե 21 պլյուս գիրք է փաստորեն էս, բայց ոչ 15-16 տարեկաների, բայց 21 պլյուս 1 դարձավ, որովհետև 1 գլուխ ավելացավ լրացուցիչ ու մոտիվացիոն գլուխ էր դա։ Նորարար դառնալու ժամանակն է, բիզնես սկսելու ժամանակն է, ստեղծագործ լինելու, առաջնորդ դառնալու ժամանակն է, մոտիվացիոն։ Բայց ասի դա էլ է քիչ։ Վերջը հետ եկավ նրան, որ ասեց, եկավ հասավ նրան, որ բիզնեսմենի, որ գործ է սկսում, առաջին թիրախ իրավորն է, որպեսզի կնքի առաջին պայմանագիրը։ Եկավ ենթավերնագիր, առաջին պայմանագիրը կնքելու ժամանակն է, բայց այդ պայմանագիրը պետք է կնքվի հեղինակի հետ։ Իսկ այստեղ ես եմ ստորագրել, ու ընթերցողը ստորագրում, ու պայմանավորում ենք հետևյալը, որ եթե կարդում ա կիրառում ա, այսինքն պայմանագիր հեղինակի հետ, ասում եմ, եթե ես գիրքը կարդալու ես ու չես կիրառելու, ավելի ա գիրքը նվիրի ընկերոջդ, սա քեզ պետք չի։ Ու սա դառավ այն գործիքը, որի շնորհիվ մարքեթինգային ծախսերը զրո են, որովհետև մարդիկ ստորագրում են, դնում են Facebook, LinkedIn, Instagram ու տարածվում է։ Պայմանագիրը տարածեցին, հա։ Պայմանագիրը տարածեցին։ 10 օրվա մեջ 200,000 մարդ ծածկույթ ապահովեցինք Հայաստանում, 200,000 մարդ, հա, 10 օրվա ընթացքում, բայց ինչ ստացվեց, որ այս օրինակ եմ վերում, զուտ նրա համար, որ իսկապես բիզնեսը պետք է յուրահատուկ լինի, ինչ որ բանով պետք է տարբերվի։ Այսպիսի բան աշխարհում գոյություն չունի, ոչ ոք, բացի
ինձանից այս գաղափարը չի կիրառելու հեղինակետ պայմանագիր կնքի։ Մինչև հիմա չկա։ Դա ինչ է նշանակում, որ ինչ ենք ասում Հայաստանը փոքր է, հնարավորությունները քիչ է եւ այլն։ Եթե լավ նորարար մտածենք, համառություն դրսևորենք, վերջը կգտնենք այդ։ Պաշտպանը, ես էլ եմ կարծացել ժամանակին, այն մարդիկ, ովքեր որ բիզնես են պատրաստում անում, պետք է կարտան հաստատ կող, շատ կող։ Հա, հա։ Էս դեռ չեմ հասել կարտան։ Հա, ես կարտան անպայման։ Հա, հիմա մի քիչ կպատմեմ հետաքրությունը, ավելի հա դա կարտան։ Գրգրի որ կարտան։ Այո, հիմա սրա վերջի գլխից 23-րդ 22-րդ գլխից ծնվեց է սրա գաղափարը։ Ինչու՞։ 22-րդ գլուխը մոտիվացիա է, այսինքն նորարար դարձի ստեղծագործել իր առանց դրա հնարավոր չի եւ այլն, ու մարդիկ լիցքավորվում են։ Ու դրանից հետո ընթերցողները երկու մասի են բաժանվում՝ մի մասը ձեռներեսներ, գործարարներ, ում համար սեղանի գիրք, հա, մանթաշովում էլ կան ահագին մեր կոլեգաներից, ում համար սեղանի, հա, շատերը սեղանի գիրք օգտագործում են։ Soft Papyrus-ի Տիգրան օրինակ, սեղանին եւ գնում է միշտ դրված է։ Այդպես շատ մարդիկ կան, որ օգտագործում են մարդ, ես տեսել եմ քրքրված վիճակում արդեն ինքը։ Շատ է օգտագործել։ Իսկ ամեն օր մարքեթինգի հարցը նայում է, բանակցությունների հարցը նայում է։ Երկրորդ խումբը երիտասարդները, ովքեր ցենս լիցքավորվեցին, բայց գալիս են սկսում են կարդալ իրենց համար մի քիչ մութ աշխարհը, բիզնեսը, պլանավորումը, զարգացումը, ճեղքված ցենս մի քիչ առաջացավ։ Մեկ րոպե անցած լրացնում է ճեղքվածքը, որ դու լիցքավորվել ես, այդ լիցքավորումը ո՞նց օգտագործես, համակարգված, հա, ասես դարակներում սիրուն դասավորված ձևով ու քայլ առ քայլ։ Ամբողջովին ու ինչպես ասացի, այս 20 թվականի մարտից սկսեցի իր վրա աշխատել, մոտ մի ամիս մտածում էի ինչի մասին, հա, մի հատ հետաքրքիր բան կա, իհարկե կարևոր պահ, հա, որ գիրքը գրեցի սոցիալական ցանցերի լեզվով։ Հա, կոմենտի նման բան, էլի։ Կոմենտով, սթորիներով, հա, պարզ լեզվով, հա, որտեվ թիրախը 15-6-ից 30-35 տարեկաններն են։ Ասենք սթորիներ կան, կամայական բանից հետո կա սթորիներ, ոնց որ Instagram-ում կամ Facebook-ում, հա, ասենց սթորի։ Այս սթորիները իմ մասին են։ Իսկ ես իմ մասն եմ պատմում, երբ որ ինչ-որ մի բան եմ սկսել, ապա իմ մոտ ինչպես է դա ստացվել։ Հասկացա, ինքը ավելի շատ բան է, ժամանակ արդյունավետության բարձրացման, մոտիվացիայի խնդիրներ լուծում։ Մոտիվացիա, կարևոր որոշումներ, կատարողականի բարձրացում, համակարգված մտածելակերպ, ու շեշտը դրվում է ինչի վրա։ Ես հիմա գլուխների վրայով կանցնեմ, այնպես այդ բան կա, հետաքրքիր այսպես գործիքներ եմ կիրառել, որոնց ինչպես պարզվեց, դուրը գալիս անթերցողների շատ։ Շատ լավ, ստեղ հարցում online տարբերակը դա չկա, չէ՞, երևի ընդառաջ։ Ոչ, դեռ չկա, որովհետև այսպես էլի բիզնես case ասեմ, բիզնես դեպք, իրանք որոշել ենք Հայաստանում, ասես մտածեցի, լավ սկսեմ նրանից, որ գրախանութներին հարցրեցի 1000 օրինակը քանի օրում կարելի է վաճառել, ասես դե 4 ամիս, 6 ամիս եւ այլն, ասես բայց շատ ամի տեսակ, ասես 4-6 ամիս։ Երկրորդին հարցրեցի, ասի հնարավոր է, ասենք մի ամսում վաճառել, ասաց չէ։ Երրորդը ասաց, երկրորդը ասաց չէ, հենց որ երրորդը ասաց չէ, ասի դե կտեսնեք որ հնարավոր է։ Ասես մոտս մեջս բան մտավ, էլ ոչ թե չէ։ Հա, հենց դրա մասին է, էլի գիրքը, եթե այդպեսի մի ֆրազա կա, եթե քո գաղափարը պատում ես մարդկանց ու լիքը մարդ ասում է դա հնարավոր չէ, իմաց իսկապես ժամանակ տա դրանով զբաղվելու։ Ու ես ի վրա եմ կիրառում, մարդիկ ասին չէ, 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 ասի դե լավ։ Հունվարի 26-ին գրախանութներ ա մտել։ Հա։ Փետրվարի 11-ին շնորհանդեսներ ու մի էդ էլ մի քիչ կարծրատիպերից դուրս արեցին, սկզբից վաճառ, հետո շնորհանդես, հա։ Շատերը զարմացան, ինչու՞, հետո կասեմ ինչու՞ էլ էֆեկտը հենց եղավ։ 17 օր է, ասի 17 օրում 1000 օրինակ վաճառվելու են։ Ասեն հնարավոր չէ, դե կտեսնենք։ Շնորհանդեսի վերջի գիրքը, շնորհանդեսից գաղափար դրեցինք։ Գիրքը ավարտվելու է շնորհանդեսից 1 րոպե անց։ Հա, հա։ Վերջին գիրքը Ջիջի Արտաշեսը, նախին
Ջիջի Արտաշեսը, հա, կամ իրա ես այդպես եմ ճանաչում։ Ջիջի Արտաշեսը։ Այո, Ջիջի Արտաշեսը։ Մենակ կանգնած ֆոտոն էլ կա, հա, ասենք արդեն ամբողջ դալիճը ծրված ամեն մեկը ֆուշետի մոտ, գինու մոտ եւ այլն, Արտաշեսին վերջին ստորագրությունը դա։ Իսկ մեր Տիրախը նպատակը դրեցինք հիմա 2-րդ հազարն ենք տպում։ 10 տորում։ 10 տորում։ Այո։ Հիմա 2-րդ ենք, բայց այդ հազարը շատ փոքր թիվ է, ինչի՞ եմ ասում։ Հարցրեցի տարբեր հրատարակիչներին, որոնք են այն գրքերը, քանի օրինակ է վաճառվել Հայաստանում մաքսիմում։ Տարբեր թվեր ասացին, 9000-ից մինչև 15000։ Մաքսիմում 15000։ Հա, 15000։ Հայ հեղինակներ գրքեր, թե ուղղակի գրքեր։ Ուղղակի գրքեր։ Առաջ տեղում հայ հեղինակի գիրքն է, Հովիկ Չարենցյանի Սուլամիթեն, հա, ուրեմն Չարենցի, հա, 15000 ասում են, այն անցումների տակով որ հաշվենք, կարող է 18 լինի, 19000, որովհետև թիվը ոչ մեկ չգիտի։ Ես ասացի, լավ, ուրեմն այս գրքի թիրախը դնում եմ 20000։ Ասում են, դա 20000 կարող է շատ է, ասում ուրեմն 25000։ Քանի տարի, ասենք քանի տարի 20, ասենք 5-6, ասես չէ 3-4, հետո որ մի օր էլ դու գրեցիր 50000, ֆիքսեցի, ասես ուրեմն 50000, հա, դրա վրա ենք են։ Հա, լերի, դաբլ ենք անում, ճիշտ է։ Ու բիզնես քեյս ենք իրանանում, որ Հայաստանում կվաճառենք։ Արդեն ռեալ գործողություններ ենք մարքեթինգային մշակում, որ ոչ թե Հայաստանում կարևոր բան է, այ հայալեզու օրինակը, որտեղ արդեն սփյուռքից են գնում։ Այսին 8 երկիր ուղարկել ենք։ Հատով դեռ 1 հատ, 2 հատ եւ այլն։ Ու անընդհատ պատվերներ է գալիս։ Մյուս բիզնես տիրախը նաեա, որ աշխարհում են գորոշել 1 միլիոն օրինակ վաճառել։ Ու դարձնելու է առաջին հայ հեղինակի առաջին գիրքը, որ 1 միլիոն օրինակ ամբողջ աշխարհում վաճառվել է։ Հայաստանցի։ Բանը անգլերեն թարգմանում է Amazon տեղադրեց երևի։ Այո, հա։ Տակտիկան ու ստրատեգիան արդեն որոշել ենք, որովհետև սկսեցինք խոսալ 1 միլիոն օրինակի մասին, շատերը ասում են, դե միջազգային հրատարակիչների հետ դժվար է եւ այլն։ Ասի լավ, ես մի հատ մասկան ասիմ Թալևից եմ մեջ վերում արել, որ հաղթում ես այն խաղում, որտեղ դու ես սահմանում կանոնները։ Գնաս կանոնները մենք կսահմանենք։ Ոնց կդնենք Amazon-ում հայ սփյուռքը հայերին եմ դիմելու դեսպանատներով, սոցիալական ցանցերով, ասում գնեք այս գիրքը։ Հա, հա։ Հայ հեղինակի է։ Մանավանդ մի հատ կարևոր բան եմ ուզում ասեմ, ընկերությունով եմ վաճառում, սա ոչ թե անհատ, որպեսի հարկեր վճառեմ։ BSC-ն ասա վաճառում ու հարկեր է գոյանում, հաշիվներով վաճառում ենք, հա, գոյանում է հարկեր։ Ասել եմ, դա հարկեր է գոյանում, հայ հեղինակի է, սփյուռքին ենք սկսելու ոնց որ, ոսպես ասած, առաջարկել, որովհետև Amazon-ի մոդելը ոնց է, նա հիմա տարբեր երկրներից գնումներ են անում, review-ներ են դնում, հա, ըստ դրա մեկ էլ հոբ բարձր, հենց բարձրացրած հրատարակիչներն են հայտնվում, հետաքրություն են ցուցաբերում։ Այսօր այդ բանը դրել եք մեր դիմաց։ Մի ում հետ խոսում եմ, 99%-ը ասում է դա հնարավոր չի, ասում ձեր շնորհակալություն։ Որովհետև դուք ինձ ապացում եք, որ դա մոտիվացում եք, այստեղ մի հատ ուրիշ բան կա, մեր crowdfunding ֆորմուլայի Նարեկի ասացն է, LinkedIn-ից եմ վերցրել, անցյալ անգամ Գևորգին լսեցի շատ հետաքրքիրերի դեպ։ Այո, այո, հա։ Հետո նախորդներ շատ հետաքրքիր էր, շատ մոտիվացնող էր։ Երկու ժամից ավելի, ես որ համարյա երկու շաբաթը մեկ-մեկ շաբաթը մեկ Գևորգին տեսնում եմ, բաներ ենք քննարկում, պրոյեկտներ ունենք, համատեղ ապագա, բայց ելի ես սկզբից մինչև վերջ լսեցի, լիքը նորություններ ասում, դե Գևորգին լսելը իհարկե ողջունում եմ Գևորգին։ Ուրեմն Նարեկը ասաց այստեղ, որ ասում է, բոլորը ուզում են լինել հաջողվածների 1%-ի մեջ, բայց ամեն օր գործում են ինչպես 99%-ը։ Դու չես կարող ուզեն 99%-ի նման անելով, գործելով, աշխատելով, մտածելով 91%-ի նման։ Շատ լավ։ Այստեղ բանը հարցերը ընդհատելու, ընկերներ, հիմա հետաքրքիր է զուտ գրեք, որտեղից է նայում ես ու տեսնենք որտեղ մեզ դրսեր են նայում, մեզ մոտավորապես 40% դրսեր են նայում մեր ալիքը Ռուսաստան, Ամերիկայով։ Ու հետաքրքիր է, որ Amazon-ում լինի կպատվիրեք, թե չէ, գրեք որտեղից եք նայում, Amazon-ում որ լինի դուք կպատվիրեք, թե չէ դիր։ Հա, այդ հետաքրքիր բա, հա, որտեղ անցյալ անգամ նկատեցի Կորեայից էլ կար, մի հոգի գրել էր ողջույններ Կորեայից, հա։ Հա, այդպես նայում, շատ բան է, դիտես։ Այո, տարածվում է, այդ գրեք ինչ ավելի պատվիրես։ Մեկ էլ միջով էի հիշեցնեմ բանի մասին, այս մեր մրցույթի մասին էլ ասեմ, ընթացքում էլի կասեմ, բայց հիմա էլ ասեմ։ Ուրեմն սենց են կարող ընկերներ, գիտեք մենք բան ունենք, կոնցենտրատ ունենք, երեք օրյա բիզնես դասընթաց է,
Հենա Երևանից էլ որ բան ուրբաթ չափակիրակի 13-13-14-ն է, 16 սպիկերներն են տարբեր ոլորտի, ահագին երկար է տևում ռուսերենով հեռարձակում ենք մեր մոտստեղ, օֆլայն էլ կա, օնլայն էլ կա, բիզնես տարբեր ոլորտի մասն է, և են մարդկանց, ովքեր բիզնեսը ուզում են զարգացնել, և են մարդկանց, ովքեր ուզում են բիզնես սկսեն։ Հիմա այդ կոնցենտրատի արժեքը 16,000 դրամ, բայց ինչ ենք անում մենք։ Մենք հիմա այստեղ դեպի հողը կդնեն մարդիկ, ովքեր կգրանցվեն, 20-ը կոնցենտրատ 8,000 դրամով, պլյուս այդ դիրքը նվեր։ Ահա, Սամվել Ստորագրությամբ։ Հա, պայմանավորվեցինք։ Սամվել Ստորագրությամբ, շատ լավ։ Բանը, գրքի արժեք շուկայում 4950 դրամ, 5000 դրամ, ասենք ասա, մոտավորապես, այսինքն դու գրանցում ես 8000 դրամով կոնցենտրատով, ստանում ես 5000 դրամով ես դիրքը նվեր, պլյուս 3 օրյա տրեյնինգ, որը էլ կմոտիվացնի, այս դիրքը կմոտիվացնի, տրեյնինգը կմոտիվացնի, հա, մնա, հա։ Այդպիսի մի խոսք կա, չէ՞, ասում եմ, մարդիկ կան, պետք է իրանց ստեղծագործականությունը, երևակայությունը բացես, մարդիկ կա, պետք է փորձես մի քիչ կանգնացնես, էլի, այնքան մեծ է, որ տեղին օգտագործեն։ Հիմա այդտեղ բան է, ոնց որ մի հատ շատ ուժեղ կորտքում կունենաք մոտիվացիան, որ կտնեք, ես ասես Ֆրանսիայից օրինակ նայող կա, Վրաստանից նայող կա։ Հիմա օրինակ այդ բան հարցը իսկապես շատ հետաքրքիր է, էլի առաջին տեղն է, որ մասսայաբար ասում եմ այդ մասին, որ Սփյուռքի հետ աշխատելու են տարբեր կանալներով, որպեսզի Amazon-ից ձեռք բերեն։ Ու լեզուները դե առաջինը անգլերենն է, արդեն իդեպ սկսել ենք արդեն բանակցությունները, թարգմանությունը մի շաբաթվա է սկսենք։ 10 տարբեր լեզուներ, իսկ թիրախը հետևյալն է, 10 լեզու, անգլերեն, գերմաներեն, իսպաներեն, իտալերեն, ռուսերեն, 10 լեզու, 1 միլիոն օրինակ, Հայաստանում մինչև 50,000 օրինակ, հա, այդքանը բավարար է։ Սուպեր, սուպեր, սուպեր։ Հիմա բանը, բանը, գրանցումը գործում է մինչև ամսես մեր ասած խոսքը մինչև ամսի 30-ի համար, մինչև փետրվարի 30-ի համար, փետրվարի 30-ը մինչև մեկնաբանությունով նկարագրությունը։ Փետրվարի 28-ը։ 28-ը։ Հա, այս տարի փետրվարի 30-ը չէ։ Ասում հա, ճիշտ է, փետրվարի 37-ը մինչև։ 37։ Փետրվարի 28-ը մինչև, գրանցում եք, ես ներքևում լինքը կտնի ու ըստ դրա կստանաք բանը, կստանաք տրեյնինգը, պլյուս ես դիրքը նվեր Սամվել Ստորագրությամբ։ Հա, ես խոստանում եմ այդ մարտի 1-ին, օրինակ, գալ մարտի 1-ին, 2-ին գալ, նստել ստորագրել տեղում, ուղիղ եթերով էլ կարող եք։ Հա, կարող ժամ պայմանավորվել, որ ես գանք համ ստորագրես, համ հենց անձամբ քեզանից վերցնեմ։ Այո, շատ լավ։ Ուհ։ Իսկ մեր ակցիայի մասին ընկերներ, դե տարածեք ձեր ընկերներին, որ հետաքրքրված են, հիմա շարունակին գրքի մասին։ Այո։ Մի քիչ կուզենայի գրքի բովանդակության անդրադառնալ, ասես կետա են, էլի, ամբողջ իհարկե չփոթմելով, ինչ տեսակետից, որ էլի, քանի որ ձեր վանչոր մարքեթինգի ալ YouTube-յան ալիքի հիմնականում բիզնեսի մասին է, չէ՞, ուզենց գնալ այս գրքի մասին բովանդակություն, օրինակները, թե ինչպես են դա կիրառում բիզնեսին։ Որտե՞ղ վերջի վերջից գիրքը ուղղված է թե անհատներին, թե աշխատակիցներին, ովքեր միտեղ աշխատում են, թե ձեռներեսներին։ Իդեպ գիրքը ասացի թիրախավորել էինք 16-ից 30-35 տարեկաններին, բայց կարդացող արդեն 12 տարեկան երեխա էլ է կարդացել, 82 տարեկան մարդել է, 8 տարի առաջինը հայրս է կարդացել, 82 տարեկան, միանգամից ասաց թարգմանում ենք անգլերեն, միանգամից վերջ, ասի հա, որ ասացիր, ուրեմն թարգմանում ենք, դրանից արդեն որոշումը կայացված է, բայց 60 տարեկան, 65 տարեկան ու շատ-շատ ոգևորվել են։ Ուզում եմ այդ օրինակը բերեմ, որ այդ հենց որ ծնվեց գիրքը, հենց այդ գաղափարը միանգամից ես առաջի գլխում գրեցի, ընդամենը մեկ որոշում և սկսում է շար։ Ես չէի որոշել, ինչի մասին է։ Մոտավորապես պատկերացնում էի, հա, ասենց բան, բայց կարևոր չէ, կարևորը որոշումն է, որ պետք է արվի, կարևորը հենց սկսելն է, որովհետև առաջին գլուխը հենց սկսել, ժամանակն է սկսելու, հա, ու այդ մեկ որոշումով ամեն ինչ սկսվում, հա, այդ մեկ որոշումով սկսվում է շարժը։ Սա հենց որ սկսում ես, ինչ սկսես, ինչպես սկսես ու բիզնեսի մեջ էլ չէ՞, տես կա, որ ասենք ուզում ես շատերին նմանվես, շատ տարածված երևույթ է, երբ որ ասում են, դե գինը այժմ դնենք կվաճառվի։ Ասում են, թե գինը այժմ դրեցիր, նշանակում է մրցակցեք 10,000 մրցակցի հետ։ Մի քանի օր առաջ մի հաճախորդի հետ նստած, տես խոսում ենք, ասում է, դե իմը որակյալ է, իրականում որակյալ է, մի քիչ թանկ է, իրականում թանկ է, սերվիսի հաշվին, որովհետև լավ սերվիս ենք մատուցում, իրականում լավ սերվիս են մատուցում, դրա համար մենք շուկայում դժվարություններ ունենք, ասել լավ, դրեց մի հատ թուղթ վերցրեցի, գցենք ստրատեգիական քարտեզը, որակ և գին։ Ասում եմ, քո մրցակիցը, ամրցակիցը, գինը որակ ասա, որտեղ է, ստեղ է, այս մյուսը որտեղ է, այստեղ, ասես գծեցին, իսկ դու որտեղ ես, այստեղ ես, ասում տես, այստեղ ինչքան խիտ է, իսկ դու այստեղ մենակ ես, ասես լուրջ հնարավորություն ունես։ Հենց այդ դրա մասին է, որ
բանի, եթե դու մի հատ հետաքրքիր բան կա, այստեղ եթե դու նման ես ուրիշներին, ապա դու նման չես ինքդ քեզ։ Իսկ դու պետք է փորձես, եթե ուզում ես գտնես քեզ, բիզնեսում լինի անհատներ, պետք է ինչ-որ մի բանով տարբերվես, կամ ուրիշներին ես նմանվում, կամ ինքդ քեզ ես ոնց որ փնտրում ու գտնում, հա։ Ինչի համար այս օրինակը վերում, սա միայն անհատներին չէ, էլի, որ ասենք մոտիվացիոն եւ այլն, հա։ Ձեռները ընդ որում ասենք իմ Facebook-յան պատին դնում են բաները, արձագանքները եւ այլը, ուղիղ քեսը գործարարներ են, հա, ովքեր օգտագործում են սա ու պլաններ են մշակում սրա հետ կապված։ Մի հետաքրքիր գլուխ ունեմ, որի մասին կուզենայի խոսել, գլոբալ մտածելու ժամանակն է։ Մի ստանդարտ հարց կա, սաղին հիմա տալիս եմ այդ հարցը ու հետաքրքիր պատասխանները ստանա, ասում ենթադրենք շախմատի դաշտն է ու տարբեր խաղակարտեր կան, ֆիգուրներ կան, հա, խաղակարեր, ուրեմն որ խաղակար կուզենայիք լինել, որ ֆիգուրը կուզենայիք լինել, արդեք սկսում եմ պատասխանել, դե թակուհի, թակավոր, մեկը ձի, ուզում է օրիգինալ լինի, ասում եմ լավ, ինչ դեր կուզենայիք ձեր վրա վերցնել, ասում եմ զինվոր, որ հետո գնանք թակավոր դառնանք կամ թակուհի գա, ինչ որ մի բան դառնանք, ասում եմ ոչ, ես գրքով, դուք պետք է լինեք խաղացողը, այդ դերը պետք է ձեր վրա վերցնեք, որ դուք խաղի կանոնները սահմանեք, հա, այդ ձեզ սենց մտածելակերպի, սենց ինչ որ ասած փոփոխությունը, հա, մի հատ սենց ճտ ու մի անգամից սկսես մտածել, իսկապես սենց վերևից պետք է նայեն։ Այն որ բիզնեսը մի բան է տեղ ունենում, հա, ինչ որ մի բան է տեղ ունենում, իրադարձությունը տեղ ունես, սկսում են խորանալ, կենտրոնանալ դրա վրա։ Ես այստեղ ուզում ոնց որ մեսիջը տամ, որ մի կենտրոնացեք այդ մի իրադարձության վրա, մի հատ նայեք ինչ է տեղ ունեցել մինչև այդ, մի հատ նայեք այդ իրադարձության շուրջ ինչ է տեղ ունենում, մեսիջը ում է ուղված, հա, դրանից հետո ինչ կարա լինի, նույնը բոլոր, ասենք աշխատանքի վարյուն, ղեկավարին ուզում են մի բան ասել, կամ ղեկավարը մի բան ասել, դուրները չի եկել, ասենք մի հատ իրադարձությունները ասենք կոմպլեքս նայեք, ոչ թե այդ պահին ասել ձեր աչքի վերևը ունք կա, այլ մի հատ ընդհանուր sense նայեք, էլի ինչի շնորհիվ է եղել, ու պատճառը միգուցե դուք եք ու մեծամասնությամբ այդպես էլ ոնց որ բան անում, հա, լինում է, ու իմ ամենասիրած գլուխը աշխարհը քեզնով անելու ժամանակն է, ու ի՞նչ է դա նշանակում, որ փոքրիկ պրոյեկտ լինի, մեծ պրոյեկտ լինի, բիզնես լինի, մի հատ աշխատանքի վայր լինի, ամեն մարդ իրա միջավայրը մի աշխարհ կարա ձևավորի, որտեղ իրա շուրջը իսկապես ամեն ինչ պատտվի, ու դա լավ իմաստով, հա, որ ինքը այդտեղ կարևոր դեր ունենա, կարևոր չի թե ինքը ինչ ֆունկցիա կատարում, այս Մանթաշվի ժողովում ծաղկաձորում երկու օր առաջ, որ Դավիթն էր Քրիսպի, հա, ասենք հետաքրքիր բան ասես, նույնիսկ խոհարար այդ օրինակ ամերիկյան ֆիրմայի, որ խոհարարը մասնաբաժին ունի, դե ինքը իրա կարևոր դեր ունի, ես ընկերություն գիտեմ Ամերիկայում, որտեղ հավաքարարը դեր բան ունի, մասնաբաժին, որովհետև գրասենյակի մակրությունից կախված ամեն ինչ, հա, ուզում եմ ասեմ յուրաքանչյուր, այսինքն այդ հավաքարարը, որը մակրուհին, ով փայլացնում է ամեն ինչը, ու բոլորը խոսում են այդ մակրամաքուր մակրության մասին, այդ արդեն աշխարհի շուրջը արեց, հա, բիզնեսում էլ է այդպես, նույն այս բանը, հա, այս գիրքը, ասենք 192 էջանոց գիրքա, ինչ որ մոտիվացիոն բանա, ճիշտ է, ես իմ օրինակներն եմ բերել հիմնավորելու համար եւ այլն, բայց փորձելու ենք սրանով, ավելին ասեմ, հաջողելու ենք սրանով, որ աշխարհը մեզնով անենք, որովհետև հայերի մասին եմ այստեղ խոսում, մեր շրջապատի մասին եմ խոսում, մարդկանց անուններ կան, որոնց իրանց մասին եմ խոսում, ուզում եմ այդ մասին տարածվի, նպատակը դա է, հայերի մասին, Հայաստանի մասին, ամբողջ աշխարհում տարածվի, որովհետև փորձը ցույց է տալիս, որ բացարձակ մեծամասնություն աշխարհի հայերի մասին չգիտի, ու սա առի մի գործիկ կլինի դրան հասնելու համար, 20% մարդու վրա ազդեցություն ունի, ուղղակի 1 միլիոն մարդու վրա, որտեղ ինչ տես կարա արդեն լինի, որ այդ մարդկանց որոշ մարդ կան Հայաստան, տեսնեն ճանապարհ բացվի դեպի Հայաստան գալու, հա, որտեղ այդ ամեն ինչ ոնց որ հետևանքներն է, հա, նայելու են, հետաքրքրվելու են, մտնելու են, փնտրեն, գտնեն, ես վերջերս մի հատ քսի հաջողած պատմություն կա, չէ՞, հեռուստատեսային պրոյեկտը, Netflix-ի Թակու գամբիթ ֆիլմը, հա, ասենք հա, որպես ֆիլմ, որպես բան ինքը դե մտածածին պատմություն է եւ այլն, ինչ որ տարբեր իրական պատմություններ, նույնիսկ այն ռուս շախմատիստը, որ կա, ասենք, բանի ռուս Սպասկու օբրազնա սարքած, բայց
այնպիսի մի որակյալ կոնտենտ են ստեղծել, որի շնորհիվ թվերը կարող են սխալվել, կարող ենք հիմա նայել ավելի ճիշտ թվերը, նայել Amazon-ում, ասենք թե 147%-ով ավելացել է շախմատների վաճառքը։ Ամերիկայում շախմատ Google-ում շախմատի փնտրելը ավելացել է, չգիտեմ, 300%-ով։ Շախմատի ակումբների այցելությունները 37%-ով։ Այդ թվերը նորից եմ ասում, կարող է սխալվել։ Շախմատի մարքեթինգ են արել, կարող են ասել։ Հա, ընդ որում Ամերիկայում շախմատի մասին փոքրիկ թվով մարդիկ կան, մի հատ այնպես էպիզոդ կա այդ ֆիլմի մեջ, երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգների առաջնությունն է, դալիճը մի 10 հոգի մարդ են նստած ընդամենը, ու այդ շախմատիստներից մեկը հայտնի, ասում է այդ Ամերիկայի նախկին չեմպիոնը, ասում է այնքան անհետաքրքիր սպորտաձև է շախմատը, որ ընդամենը այսքան մարդ են եկել, բայց այդ ֆիլմը ինչ ստեղծվեց, այն բանն է կոտրում, էլի կարծրատիպ է, որ մեր այս սերիալ արտադրողները ասում են, դե ժողովուրդը էտա ուզում, էտա ենք ցույց տալի, բայց չէ, այդպես չի։ Հա, կոնտենտը որ որակյալ լինի, մարդիկ դա էլ կնայեն։ Կրան բան չէլի, որակյալ կոնտենտ չեն տալու, որտեղ դժվար է որակյալ կոնտենտ։ Թանկ է, դժվար է, հա։ Շատ լավ, ընկերներ, հա, նորից հիշեցնեմ, որ մեր հարցեր տակ, եթե կա, չնայած հարցեր կա, այս հարցերի վրա կանցնենք, չէ, ասա, ինչ հարցում ենք։ Կոնցենտրատոր ռուսերեն է։ Հա, կոնցենտրատոր ռուսերեն է, կոնցենտրատոր ռուսերենով է, հերարձակում online կամ offline, offline հավաքում ենք իրար հետ, նայում ենք լսարանից, իսկ բանը online դեպքում կարողանում ենք տանից նայել, բայց offline-ը լավն է, որ մենք հետ տեղ ենք լինում, ու եթե հարցեր լինում, տեղում գնացում ենք, պատասխանում ենք հարցերի։ Հա, նորից, քանի որ կոնցենտրատի մասին էր հարցը, հիշեցնեմ, որ գրանցում ենք այստեղ կոնցենտրատին 3 օրվա տրեյնինգ է, 3 օրն իր հետ 24 ժամ համարը 25 ժամ, այսինքն առաջորդը 3 ժամ, հետո մի 8-10 ժամ են 2 օրը, 15 սպիքեր, 15 թեմաներով, բոլոր բիզնես տարբերությունների մասին, օպտակար գործիքներ, ու դա ստացվում է նյութեր կտանք շատ, ամեն դեպքում 16,000 դրամ է, դուք այսօր, այս մինչև ամսի 28-ը գրանցվում եք այս հղումով, ներքևը կահղումը գրանցնակազմությունը, ստանում եք կոնցենտրատը 16,000 դրամ փոխարեն 8,000 դրամ, պլյուս ստանում եք Սամվել Գևորգյանի գիրքը իր ստորագրությամբ, նվեր որպես, մենք ձեզ սպանկանում, կզանգենք, կհրավիրենք, պլյուս էլ ավելացնենք, մեկ էլ ընկեր եք կարողանում հրավիրել կոնցենտրատին, որ կա ձեր հետ մասնակցի, այսինքն անվճար է, ստացվում անվճար, երեք բան ունեցան, ինչ ենք ասում, 16,000 դրամ փոխարեն 8,000 դրամ, 8,000 դրամ պլյուս 5,000 դրամ մինուս, հա, մինուս 5,000 դրամ նվեր, ինչքան ասած 3,000 դրամ, պլյուս էլ մի հատ ընկեր եք հրավիրում, հա, հա, այդ մինուս 16, այսինքն մինուս 13,000 դրամ ի վնաս ես, հա, մինուս 13,000 դրամ ստացեք, հա, այդպես կարող եք մասնակցել, նկարագրություն հղումը գրանցում եք կոնտրատը, մերոնք կզանգեն արդեն կնկարագրեն, հետո Սամվելի Կոպանյովն է, մեր որ մեր մոտ կամ ծերը կանգնեք, կվերցեն, ով որ գրանցի վճարի կրեն ենք եղալով, էլ մենակ իրենց մասնախոսքը գնում, այսպես, հիմա այդ բանի օրինակի վրա էլի, ասենց ասեմ, մի հատ այս պատահական բացեց, էջը բացվեց, հենց այդ որ մարդկանց հնարավորություն է տրվում, ու որոշ մարդիկ օգտվում են, շատերը չեն օգտվում, այսինքն ոնց որ այդ հարցն է ասենց այս գրքով հենց բարձրացել, որ շատերը ասում են, դե փող աշխատելը դժվար է, բան, հա, իհարկե դժվար է, ոչ մի կամ, բայց այնպեսի հնարավորություններ, որ հիմա կան Հայաստանում, հա, երբևիցե չի եղել, թե անվճար բովանդակությունը ինտերնետում, թե այսպեսի գրքերը, որոնք ասես թե գիտելիքի մոտիվացիա ախտուր են, թե այդպեսի ծրագրերը կոնցենտրատի, որոնք ասենք վերջի վերջո դալիս դասը իսկապես անվճար ու գայս էս պահը, որ ուղղակի դրա վրա բացվել, ուզում ես հարստանալ, հարստացիր, ով է քեզ խանգարում, ասենք խանգարող չկա, իսկ մարդիկ ասում են, թե օրենս դրությունը, դե պետությունը, դե տարածը շրջանը եւ այլն, մեր բախախոսներից էս է ձելով ամնի էլի, հա, հա, իրականում այդ է էլի, ով է խանգարում, համարյա ոչ մեկ էլի, մենակ բանը էս ասում եմ, գլխում է, որտեղ է գլխում։ Այդ մի հատ գլուխ կա այստեղ, ֆինանսապես անկախանալու ժամանակն է, հենց այդ հարցն եմ տալիս էլի, ասենք գումարը գրպանում է, թե գլխում։ Դե այդ հարցի պատասխանը գտաք, ձեր ճանապարհը արդեն կհարցվի։ Հա։ Շատ լավ, մի քանի հարցեր կարտանք, ասա։ Ինչ փոքր կտա կանացի զարդերի online խանութին, ինչպես ընդլայնել բիզնեսը։
կարդալ Սամվելի գիրքը, գրանցվել կոնսենտրատին, այդ մեկ, այո, այդ մեկ, հա, ոչ ընդհանրացված։ Ասենք առանձնահատկություն ա պետք, յուրահատկություն ա պետք, ինչ որ մի բանով կոնկրետ, որովհետև այդ շուկան բավականին մրցակցային ա, օրինակ ես շատ դեպքերում ասում եմ, առանձնահատկությունը կարող ա լինի մի քիչ բարձր գինը։ Դա էլ առանձնահատկություն, առանձնահատկություն կարող է լինի փաթեթավորում, առանձնահատկություն կարող է լինի շատ յուրահատկությունը, այս վերջերս մի քանի այդպիսի դեպքերի եմ հանդիպել, հենց այդ զարդերի հետ կապված, օրինակ հայկական թագավորական զարդեր, կարծեմ այդ կոնսենտրատն մասնակցել, մանանը, հա, ճիշտ է, ասենք այդ առանձնահատկություն, այսինքն միանգամից հետաքրություն է գրավում, միանգամից ուզում ես իմանալ դա ինչ է։ Երբ որ ասում ես, դե ասենք տարբեր զարդեր եւ այլն, նմանվում ես, մրցակցում ես մի 10,000, 20,000 հոգու հետ, այդ առանձնահատկությունն է պետք գտնել ու նաեւ հետաքրքիր մի հատ փաթեթավորում է պետք անել։ Այս վերջերս Facebook-ում մի հատ նկար էի դրել, գուլպաների սենց նկար, ստենդ էր, գուլպաներ էր, տարբեր գույների գուլպաներ, հետաքրքիր վրան մեսիջներ, լևի գնալու գուլպա, ոտերը տակ պահելու գուլպա, չգիտեմ ինչ, հետաքրքիր բա։ Ու հարցրել էի Facebook-ում, ինչ տիպի խանութում ա սա ձեր կարծիքով։ Մի 200 հոգի գրել էր, մեկը շինանյութ, մեկը տնտեսական ապրանքներ, մեկը նվերների եւ այլն, եւ այլն, չոր բաներ են։ Բայց վերջում դա ես գիտեի պատասխանը որն է, ասենք ես էի նկարել, գրախանութում ա դա։ Նախցիներ գրախանութում։ Հա, գունավոր, ու ինչու։ Առաջինը, հա, առաջինը, որ ծուտ էմոցիոնալ առումով իսկապես ոտքերը պետք ա տակ լինեն գիրք կարդալուց, հետո չես շարժվում։ Երկրորդը, գրքի մեկ մակարդակ խորանում ենք, գիրքը կարդալուց բացի ինչի համար է էլ, նվեր տալու։ Նայելա, չէ՞ նվեր տալու։ Ու կոմբինացված են նվեր տալի, ասում ես գիրքը, ես էլ բանը, գուլպան, հա։ Ապսելին։ Հա, գումարած, այդ լևի գնալու գուլպա։ Ասենք նվեր են առնում, կատակի համար տալիս են։ Օրինակ, հա, ինչ եմ ուզում ասեմ, մեկ մակարդակ պետք ա խորանալ, հասկանալ, թե էլ ուրիշ որտեղ կարա օգտագործվի այդ բանը, այդ պրոդուկտը, օրինակ այդ գրախանութում կա թեյեր, որտեղ գիրկարծով թե ես խմում, կա տարբեր բլոկնոտներ, որտեղ նշումներ ես անում, հա, ասենք գրքի շուրջ մի մինի ինդուստրիա է պատրաստել ու միայն գրախանութ չի, անը գրախանութ է, բայց ինքը ամեն ինչ վաճառում է գրքի շուրջ, հա, այդ այդ լուրջ մի հատ բանա պետք, ֆիշկա պետք գտնել։ Իդեան ամենը կարևորն է։ Այո։ Այստեղ բանը մեզ նայում են Ապարանից, Ստեփանավանից, Վանաձորից։ Ահա։ Այդ Վանաձոր էս 28-ին թե 27-ին, 27-ին գալիս ենք Վանաձոր, նկատի ունեցեք, հայր։ Կարող եք միանալ, Ստեփանավանից էլ սեմինարով են գնում։ Վանաձոր, կարո՞ղ դուք գաս։ Չէ։ Շաբաթորը։ Չէ, այս անգամ չէ, հաջորդ անգամ, հա, իմոտ, հա, մարդի վերջին։ Սենք ակտիվացնել, ամուջար սեմինարներ են կանում մարզերում, Վանաձոր, Գյումրի, մի հատ էլ Գյումրի են գնալու ամսի 7-ին, կարո՞ղ Գյումրի գաս։ 7-ին, մի հատ գրաֆիկս կնայեմ, կասեմ, բանը այդ շատ լավ նախաձեռնություն է։ Հա, այնտեղ դա գրախանութներում կա, Գյումրիում, բայց գրաֆիկս կնայեմ նոր, կասեմ, բայց մարզերում ակտիվությունը, ասենք, բավականին լավ գործ է կանում, որ ակտիվացնենք, որովհետև պոտենցիալը ահռելի մեծ է։ Ու խնդիրը գրխներում է բոլորի, այ բոլորը ասում են։ Դե դա Արան ջան, ես 27 տարվա ընթացքում BSc-ի գործնեության մարզերի Հայաստանում կա 915 համայնք, 865-ում եղել եմ ես, հաշվել եմ բոլորը, 50 համայնք ա մնացել, անցյալ տարի գետ մեկով չավելացա, որովհետև այդ լոկդաուն, փակած ճանապարհները եւ այլն, մարզեր շատ չգնացի, բայց 865 ա, բոլոր մարզերին, ասենց եւ յենթա մարզերին, հա, շրջաններին, արդեն ասենց պատկերացնում եմ, գիտեմ, բիզնես որպես գործարար, որպես աշխատող, որպես, հա, վիզուալ պատկերացնում եմ, ահռելի պոտենցիալ կա, ահռելի, անպատկերացնելի։ Մի հատ էսպիսի պատմություն եմ հիշում, էսպիսի պատմություններ իհարկե շատ կա, բան Վայոցձորի Գոմք գյուղը, որը, ասենք, հիմնական ճանապարհից մի 15 կիլոմետր դեպի Սարեր, հա, եթե այդ գյուղի ցուցանակը կորի ճանապարհին, այդ գյուղի տեղը կմոռանա։ Հիշում էին միայն ընտրությունից ընտրություն։ Գոմք։ Գոմք։ Չէ, փոքր գյուղ է,
գոմք ZD-ա կամ մի գյուղել նորից այդ ճանապարհի վրա։ Այսինքն իրանք մեր համար, իմ համար չէ, բայց հիմնական մեծ բաների, ասենք բնակչության մեծ մասի համար անհայտ գյուղեր են, բայց այդ գյուղերից մեկում գնացել են գործով, գոմ գյուղում, դպրոցական երեխաները դուրս եկան ընդմիջման, 10-11 տարեկան տղաները աղջիկներ են։ Կանչեցի, ես որ իմ առաջ կրթությունը մաթեմատիկական է, կիրառական մաթեմատիկան եմ ավարտել։ Սիրում եմ վարժություններ տալ տրամաբանական։ Կանչեցի այդ երեխեքին, ասես գետնի վրա գծելով ինչ-որ մի հատ տրամաբանական խնդիր տվեցի։ 10 վարկյան անց լուծեցին։ Հա, հետո մի հատ էլ տվեցի, մի հատ էլ լուծեցին։ Ասի դու գիտեք այդ խնդրը, ասի չէ։ Հետո մի հատ լրիվ նոր բան տվեցի, որ ընդհանրապես դժվար հասածն էր իրաց։ Ու զարված այդ երեխեքի այդ պոտենցիալի վրա, այդ խելքի վրա, ճիշտ է, լեռնային գոտիներում մաթեմատիկայից ավելի ուժեղ է լինում, բայց ամեն դեպքում Գյումրիում, Վանաձորում, Իջևանում նեց պոտենցիալ կա, բայց այդ կոմպլեքսները, կարծրատիպերը, հին ձևով մտածելը ու ամենաբարդ պահը այն է, որ սпасելը։ Մի հատ էսպիսի լավ իմ ամենասիրած խոսքերից մեկն է այս գրքում։ Այնուամենայնիվ գիրքը նստած կարդում եմ, գործընկերներից մեկը նկարեց, ցույց տվեց գիրքը կարդալուց, ասաց փաստորեն որոշել եմ ես էլ կարդամ էլ այս գիրքը։ Մի հատ հետաքրքիր բան կա, ասում է դու սպասում ես ժամանակը գա, բայց ժամանակը գնում է։ Իսկ դու սպասում ես գա, բայց չի գալիս, գնում է ժամանակը, հա։ Նույնը է դա, բոլորը սպասում են, որ ինչ-որ փոփոխություն լինի։ Այդ ուղղ այդ փոփոխությունը հենց մենք ենք։ Ես եմ, դու ես, մյուսն, այդ փոփոխությունը պետք է դահլիճում նստած մարդիկ են։ Այդ պետք է ամեն մեկը իր մեջ այդ փոփոխությունը զգա, հենց այն պահն է, էլի, ուզում ես հարստանալ, հարստացիր, ով է քեզ խանգարում։ Շատ լավ, շնորհակալում, ստեղ հարցին Աբովյան գալու ենք, չէ, եթե հրավեր կլինի կգանք, այս նոր հրավերը լինի Շմիածնից, այսօր հնա օր պայմանվեցինք, եթե հրավերը լինի, նաև կազմակերպչական օգնել, կոնեկ լսարան Եվան Եվանի կազմակերպել, կարգ գանք, իհարկե կգանք, բան, ստեղ բանը Telegram-ի սալիկն է ուզում դնել, չկարացա դնել, դիր էլ ինչ-որ ձեֆա մի դիկ անգամ կոմենտի տեսար կոմենտները, կոմենտեցի չգնաց, լավ, դրեք, կպնեք նաև Telegram-ը դեղ հարցեր գրեք ընկերներ, եթե հարցեր ունեք, գրանցվեք ալքին, ով չի գրանցվել ու տարածեք, այստեղ հարցերն կանայք են ուժեղ ճիշտ մտածում, թե տղամարդիկ։ Բնական է, տղամարդիկ ինչ կասնեն։ Ես հակառակ կարծիքն ունեմ։ Չէ՞տեղ շատ հետաքրքիր հարց է։ Հենց դա եմ ուզում ասեմ, այո։ Մի հատ պետք է սահմանենք, երբ որ ինչ-որ մեկը ասում է, այս գրքում էլի այդ մասին գրում եմ, էլի, երբ որ ինչ-որ մի հատ բան է ասվում, մի հատ պետք է սահմանենք դա ինչ է, որ ասում են, ասենք, մեկը օրինակ, 4 պետք է ձևակերպվի, լրիվ, մեկը ասում է, ես 4-ից մի հատ տրեյնինգ է անում վաճառքների մի քանի տարի առաջ, պրեզենտացիաներ են անում մասնակիցները, մասնակիցներից մեկը ասում է, ես ընդամենը 4 տարի է, որ աշխատում եմ այս բանկում, մյուսը գալիս ասում է, ես արդեն 2 ամիս այս բանկում եմ աշխատում։ Քանի թե ոնց ես կարողանում ներկայացնես ու քո մեջ ինչպես է դա ձևակերպվում, ինչ վերաբերում է կանաց տղամարդկան։ Մարզերը, որ այդքան ասի մարզերի մասին, դե հայ ընտանիքում սովորաբար այդպես է մեր մասնության կամ բացարձակ մեծամասնություն, հա, միևնույն է կանայք որոշումների վրա լուրջ ազդեցություն ունեն, ինչքան էլ որ տղամարդիկ ասեն մենք ենք որոշում, մենք ենք որոշում, այդ վանը կա, որովհետև ավանդապես եկել է, էլի, կանայք կենցաղում շատ ավելի գրագետ են, շատ ավելի երկարաժամկետ են մտածում, ու այդ եկել է նրան, որ իրենց պոտենցիալը ցավոք սրտի կանաց պոտենցիալը չի օգտագործում Հայաստանում ամբողջությամբ։ Այդ երկարաժամկետ մտածելը, դե վաղվա օրվա մասին ավելի են մտածում, բիզնեսում դա կարևոր է։ Տղամարդիկ մտածում են այսօր վաղը ոնց անենք, սենց կանեք մի քիչ ավելի երկար։ Ստրատեգիան կանայք երևի մարտավարությունը մեն ուշեղ էլի, տղամարդիկ ռազմավարություն, կանայք մարտավարություն, որտեղ տղամարդը եղել է միշտ դրսում, ֆրոնտում կռվող, պայքարող, ածբերող, չէ՞, սկին եղրը ներս է կազմակերպող, հետևաբար իրենք մարտավարություն ուժեղ։ Հիմա պատկերացրու զուգահեռ համատեղ սինխրոնիզացված աշխատեն, հա, ու մարզերում այդ պոտենցիալը ցավոք սրտի շատ-շատ քիչ օգտագործում, որ գնում եք տեսնում եք, թե քանի կին ու աղջիկ կան ներկա, ասենք ամեն ժողովի ժամանակ ասենք 5% ն ընդամենը, Երևանում ուրիշ պատկեր է, Երևանում երբ որ մի լսարան է մտնում, աղջիկները շատ, նա բանի գործարի օրվա բանով կապակցով այդ կոնֆերանսը, որ մարտի 3-ին կա, կարող եք ասել, որ կոլեգաները հետ հաշվեն, տեսնեք քանի
Ավելին քան համոզված եմ 1/3 ու 2/3 է լինելու օգուտ կանաց, որտեղ իրանք ավելի սիրում են կարդալ, սովորել, կապեր հաստատել, հա, ուղղակի ես համոզված եմ, որ կանաց դերը շատ քիչ է օգտագործվում Հայաստանում տարբեր պատճառներով։ Եվ միգուցե կանայք են մեղավոր, որ իրենց պոտենցիալը չի օգտագործվում, բայց պետք է ոնց որ բան արվի, էլի, օգտագործվի։ Հա, ասենք օգտագործվում, մենակ կանել չեն, իրականում այս թեմով շատ են խոսում, ասենք երիտասարդները պոտենցիալը չի օգտագործում, որտեղ ասենք գնում են 18 տարեկան ամենաակտիվ շրջանը գնում է համալսարան, ասում են լավ 4 տարի սովորում, մենք նոր մի բան անում, բայց դա ամենա կարևոր տարիներն են, որ ինչ-որ բան պետք է անես, գնում անիմաս, դա էլ սովորեմ, հələ այդ հələ չեք խոսում որ 80% անիմաս ինֆորմացիա են լցում գլուխները, որ ոչտեղ պետք չի գալ հետագայում, էլ ասեմ չէ։ Հա, բնականաբար։ Այսինքն, բայց իրանք սпасում չէ դիպլոմ ստանալ, որ ինչ-որ բան անեն, մենք առնել մեզ պոտենցիալը նույն երիտասարդները եւ տղա եւ աշիք, որը կորում են համալսարանը։ Ճիշտ է, ու ախր բոլորը նույն, էլ տղամարդկանց կանանց հետ կապված, դե ուղեղը երկու կիսագունդ ունի, չէ՞, աշնու ձախը, կանանց մոտ աշնա զարգացած, երիտասարդություն ստեղծագործություն եւ այլն, տղամարդկանց մոտ ձախը, լոգիկան, տրամաբանությունը, հա, հլա ասում կետ երկուսը զուգահեռ էլի եւ ասում խոհան աշխատեն։ Ինչ մնում է երիտասարդներին, այսպեսի մտածելակերպ, ցավոք այդ 1% մոտ է դեռ, հա, այդ մտած ցելակերպը։ Այս գրքում տես մի հատ օրինակ ունեմ Դավիթի մասին, ով ոնց որ իրավիճակը ասենց 99%-ը ասում են գնանք բանակ գանք տեսնենք ինչ կլինի, 1%-ը պատրաստվում է, որ բանակից հետո զբաղմունք ունենա ու բանակի 2 տարվա ընթացքում զբաղմունք ունենա, տրամադրվում է ինչ որ մի բան է սկսում, ասենք քաղաքական մտածել է, բայց ախր այդ 99%-ն էլ այդ շանսը ունեն, հա, այդ հնարավորությունը ունեն, այդ պոտենցիալը ունեն։ Միշտ այդ անգլերեն լեզվի վրա եմ այդ օրինակը վերում շատ, որ ասում եմ լսարանում, ասում եմ, քանի հոգի անգլերեն չգիտի, 90%-ը ձեռք են բարձրացնում, ասում դուք 1 տարի հետո կարող եք իմանալ, ինչպես հասարակ օրը 3 բառ, քանի րոպե է պետք 3 բառ անգիր անելու համար, 10 րոպե, հա, հետո մոռանում, հա, չես մոռանա, եթե օրը մի 10-15 րոպե էլ ինչ որ անվճար լիքը կոնտենտ կա գրակ դնես լսել, հա, YouTube-ով լիք անվճար, հիմա նայ ինտերնետում մի հատ voice-ը դու հետեւյալ բառը, ասենք անվճար անգլերենի խոսելու բան էլի, ասենք content կամ ինչպես խոսել բանը, to speak, հա, to speak english free with չգիտեմ ինչ մարդկանց, այնքան բան ա վերում թոշակառու Անգլիայում, ով որ գնացել է թոշակի ու կարիք ունի մեկի հետ շփվելու, ինքը գրանցում է մի կայքում ու անվճար քո հետ խոսում է, շիրա այդ գրաֆիկ ես դնում, խամր խոսում է, ու դու ոչ մի կոմպլեքսի մեջ չես, որովհետև կարևոր չի գիտես, չգիտես, որովհետև դիմաց շատ թոշակառու է, ուզում է քեզ օգնի, չես էլ տենելու իրան, հա, ու լիքը տենց կոնտենտ կա ծրի, օրը մի կես ժամ էլ դա, հա, հետո մի հատ անկապ սերիալ նայելու փոխարեն անկապ YouTube-յան կանալ նայելու համար մի հատ CNN դիր, մարզում է CNN դիր լսի կամ բա, ստացվում է, հիմա սենց օրինակ վերեմ, օրը 3 բառով 1 տարվա մեջ ստացվում է 1000-ից ավել բառ, իսկ ամերիկացիները իրենց առօրյան օգտագործում են 700 բառ, անգլիացիները շատ 1200-1300, հա, ի՞նչ, իսկ 1000 բառ գիտեք, 1000-ից 300-ը մոռացեք, լավ 500-ը մոռացեք, թող 500 բառ մնա, ընդ որում դուք լսում եք, խոսում եք, մի քիչ քերականություն ստացվում եք, 1 տարի հետո խոսում եք, հասկացա, ընդհանրապես այս պահն է, հա, սկսիր, առ կարևորը դա, ընդհանրապես մեկ որոշում ու սկսում ես շարժ, հա, իսկ դրանով կներես բանի պահն է, էլի, եթե դու գիտես միայն հայերեն, քո շուկան 3 միլիոնն է, պլյուս լավ, ասենք այն շուկան, որոնք գնացել են Ռուսաստան, Ուկրաինա, Բելգիա եւ այլն, ասենք ու խոսում են հայեր, եթե դու գիտես անգլերեն, դա նշանակա քո շուկան գոնե աշխարի 60%-ն է, գոնե 4 միլիարդ մարդ, իսկ դա ահռելի տարբերություն է մեկ լեզու, ել չեմ ասում 2 կամ 3 լեզու իմանալը։ Շատ լավ, շատ լավ, կարևոր խորհուրդ տվեցի, ես անպայման կհետևեմ այդ խորհրդին, ընկերներին բան անեմ, հիշեցնեմ, որ գրանցվեն Ալեքին եւ Սեփան Զանգակին, որ նույնպես ստանան մեր բանի մասին, հա, սեմինարների մասին էին ցտեղ հարցնում, որ տեսեք, այս 27-ին մենք գնում ենք Վանաձոր, չէ, Հրազդան, հետո Վանաձոր, երկու տեղ գնում ենք, Հրազդանից էլ Վանաձոր, Հրազդան լիովի մոտ են գնալու, հետո գնալու ենք Վանաձոր, մոտ ինչքան 67-78-ի երևի կլինի Հրազդանում,
200-250-ի սպասում ենք Վանաձորում։ Վանաձորում շատ կլինեն, ակտիվ են Վանաձորում։ Երիտասարդությունը շատ ակտիվ է։ Հա, միշտ լավ են գալիս։ Հետո ամսի 28-ին ստեղ ունենք բիզնես երիտասարդություն կոնֆերանս, որտեղ մի 10-15 սպիքեր առաջ է, 10-12 սպիքեր առաջ։ Մեր բիզնես երիտասարդություն։ Հա, 10 սպիքեր առաջ, հա, բոլորը բիզնես ստարտափներն էին խոսում, շատ տարբեր ասեն։ Ազատից սկսած Volter Man-ի հիմնադիր, ինչեւ ասեմ, չի ունի մանանը, որ այդ ծարթերի բիզնեսն է հիմնադրել։ Այդ երբեր 27-ին, 28-ին, Կիրակի օրը։ Կիրակի օրն է դրել, այդ ամբողջ օրը դեղնա 10 սպիքեր անում եք այդ ժամով, ահագին ուրեմն 4-5 ժամը է դա տևելու, ու նաև էքսպորտ ունեն, նաև ընկերություններ ունեն, այս տաղավարներ խոնով էլ դա է հետաքրքիր անցնելու։ Հետո ամսի 3-ին գործարարի կապակցությամբ Մանթաշով կազմակերպում ենք երկու մեծ կոնֆերանս, էլի անվճար բան Elite Plaza-յում, այն 28-ի կոնֆերանսն է Elite Plaza-յում, ու այս ամսի 3-ն էլ Elite Plaza-յում լինելու, հա, միջա։ Հա, ու այդ ժամանակ այդ հա, հա, եւ BSC-ն է մասնակցելու էքսպոին, եւ ես կառավարման խորհրդատվության դերը բիզնեսի զարգացման գործում բանն եմ, թեմայով խոսք ունեմ։ Կարծես ասած, լիքը հետաքրքիր սեմինարներ կան, այնպես որ ես ամսա վերջ, միս ամսա սկիզբ պատրաստ եք այդ սեմինարները հետևելու, իսկ ես հիշեցնեմ, որ այս մեր վեբինարի ներքև ունենք տնում, հեսա մեկաբանությունը դիտե տղա եղել, այդ հեղումով գրանցվում է ու ստանում է կոնցենտրատին մասնակցելու հնարավորություն 16000 դրամ փոխալ 8000 դրամով, պլյուս նվեր եք ստանում այս 1 ռոպեանց դիրքս ավելի ստորագրությամբ, որը շուկ խանութը 5000 դրամ ավաճառում, 4995000, այսինքն դեռ մնաց 3000, որ դուք տրեյնինգի համար ստանում եք 16000 դրամով տրեյնինգը։ Պլյուս մնա դեռ ընկեր եք կարողանում հրավիրել անվճար, այսինքն ըստ էության մնա մեծ sense անվճար պատետ են առաջարկում, տրեյնինգը լինելու է մարտի 10-ից 14, այդտեղ կարող գրանցեք մերով կզանգեն։ Հիմա բան ունենք էլի մի քանի հարցեր, հարցերի պատասխանենք ու գնանք առաջ, այսինքն ասում եմ Վանաձորում կարանք միանալ, թե չէ։ Հա, հենց յուղատեսյան թեմայով լինելու է, Արմեն Տեր Պողոսյան, յուղատեսյան թեմայով լինելու է, ուզում ես դիր Վանաձորի հողմը դիր, հա, ընդհանուր մեր ինքների Վանա դիր, հողմը դիր, որ թողնային գրանցեն բոլորին, ստեղ հարցնը որն է բիզնես սկսելու ամենալավ տարիքը, ինչ ես կարծում։ Հետաքրքիր հարցը։ Այն պահը, երբ որ սկսում ես դրանով։ Այն պահը, երբ որ որոշում ես։ Հա, 10-ը ես Հայաստանում գիտեմ 10 տարեկանում են սկսել, 12 տարեկանում, 12-ը գիտեմ 16-17-ը որ հաստատ, գիտեմ մարդ, որ 55 տարեկանում է սկսել, գիտեմ մարդ, որ 60 տարեկանում է սկսել, իսկան էլ չեմ ասում այդ միջին տարիքի մասին։ Ուղղակի այդ բիզնես սկսելու գաղափարը, մոտեցումը գալիս է, որ դու ամբողջովին պետք է պատրաստ լինես այդ բիզնեսի մեջ լինելու։ Օրինակ, այս գիրքը լինելով ոչ ամբողջովին բիզնեսի մասին, այլ կարևոր որոշումների պատրաստելու մասին, շատ օգտակար կլինեն մարդկանց, ովքեր որ մտածում են սկսեն, թե չսկսեն, բայց տարիքը բացարձակ կարևոր չի, ասենք պետական սեկտորի շատ աշխատողներ կան, որ չգիտեն ինչ որ բան են ու դուրս գան, հա, կամ չեն էլ կարողանում որոշեն դուրս գան, թե դուրս չգան։ Ու մի այսպեսի ֆրազա կա, ասում եթե ապագան պատկերացնում ես, որոշումները ավելի հեշտ են տրվում։ Իսկ մի հատ պատկերացրի 5 տարի հետո քեզ նույն այդ սեղանի դիմաց, նույն աշխատավարձով, նույն գիտելիքով, նույն կապերով ու նույն գործառույթներով, ինչը շահելու ընդհանրապես թոշակած, ասենք 10000 դրամ ավել է ընդհանրենք լինել, բայց դու կարող ես բիզնես անել, քո թոշակը ոչ թե 10000 դրամ, ասենք 10000 դոլարով ավել լինի, ինքդ քո համար այդ թոշակը ստեղծես, ասենք ասած, հա, այդ բանը կարևոր պահա, տարիքը բացարձակ կարևոր չի, կարևորը որոշումն է, ռիսկի գնալու պատրաստ լինելը։ Մի հատ այսպեսի միֆ էլ կա, որ ասում են պետքա փող լինի, որ բիզնես սկսենք, այդ միֆը այս գրքով լրիվ կոտրում է։ Հա, այդ ահա, հա։ Ասենք բազմաթիվ օրինակներ, լիքը փողը ոնց են ցախողել, եւ բազմաթիվ օրինակներ, որ 0 դրամով գործ են սկսել։ Հա, մի օրինակ կա, հետաքրքիր, ասում են դե առաջտրի մեջ դա հնարավոր չի, որովհետեւ շրջանառության համար գումար է պետք։ Այդ օրինակը շատ-շատ են վերում, մեր հաճախորդներից մեկը ուզում է շինանյութերի խանութ բացի։ Իրան պետք է շինանյութ խանութը վարձի, իրան պետք է մատակարարներ, որոնց հետ վճարի։ Գնացինք բոլորը այդ բանակցեցինք, պայմանագիր կնքեցինք նոտարով,
որ 3 ամիս մեզ բան տան, ժամկետ տան, 3 ամիս հետո սկսենք վճարել մատակարարվածի համար, բան նույնը պայմանագիրը կնքեցինք այդ բանի հետ, շենքի տիրոջ հետ, վարձատուի հետ, էլի համաձայնվեց դրան, միայն շրջանառու միջոցներ աշխատողին աշխատավարձեր վճարում եւ այլն, որը մինիմում եղավ, հա 3 ամիս հետո այնպես լավ խելացի ստրատեգիա մշակեցինք, տվեցինք իրան, ասենք ստրատեգիայի կարևոր մասը ինչներ, 5 ապրանք ընտրեցինք, որը դրեցինք ինքնարժեքով։ Ու դրա վրա կլի, ու այն 5 ապրանքներն էին, որոնք ամենաշատ սպառում ունեցողներն էին եւ ամենանվազագույն շահույթ։ Իսկ կարող 10 դրամ լիներ շահույթը, դրան դրեցինք ինքնարժեքով։ Բայց ինչքան դժվար էր համոզելը, այսինքն այդ բանի վրա որ ասում եմ, ավելի լավ է օրինակը, ասենք 1 պարկ շաքարավազ են վաճառում, 10 դրամ վրան ավելանալով 500 դրամ, 1 պարկից 500 դրամ շահույթ է դուդենում, ընդհանրը, լավ 1000 դրամ կսա, ասում արի ինքնարժեքով հարցը լուծի, թող բոլորը իմանան քո մոտ էժան է, բայց այն կողքի վաճառվող օղին 20 դրամ թանկ արդեն։ Իմաստը ինչումն է այս ամբողջ պատմության, որ այդ շինանյութի պարագայում դրեցինք մարտիրա բիզնես սկսեց այդ տրյուկները օգտագործելով բան, ասենք 3 ամիս հետո շրջանառություն շահույթ եւ այլն, սկսեց 0 դրամով բիզնես սկսեց։ Մեծացավ, հա։ Այո։ Շատ լավ, շատ լավ, բանը։ Հա, ինձ Telegram-ում կլոր 1000 բաժանող տեղա վերջում։ Ահա, շնորհավոր, այդ ինձ ոտքն է ասում։ Հա, հա։ Այդ էլի կարող ես Telegram-ը դիալոգ։ Ինչ կոնտենտ ես դնում Telegram-ում։ Բան, բիզնես, բիզնես, հա։ Մեկ-մեկ նայվ դա ցույց անձնական էլի, չի գիտեմ, այսինքն ջամին գործես բացած։ Միջ հետաքրքիր է, օրինակ, բանը Facebook-ը եղավ, չէ, Facebook-ում ստացվեց մոտս ակտիվությունը, ավելի շատ live journal-ը այնտեղ լավ է ստացվում, հետո մտա Facebook-ում էլ եղավ։ Instagram բացեցի, ոբշե չեմ կարող գրեմ Instagram, չի ստացվում դա ակտիվություն, չեմ կարող մտնեմ, մի քիչ մեկ-մեկ գրում եմ, չեմ կարող ակտիվություն։ Instagram-ը ինչի՞ չեմ զգում ինձ դա լավ։ Հա, դե Telegram գտա մի անգամից հավեսով գրում եմ։ TikTok ոբշե մտ ջնջեցի, ավսյատ։ Դե մտ մտած ես վախից նայես, հավով ջնջեցի քսեցի։ Հա, իմ օրն է ցնցել։ Մի անգամ դե Facebook, բա գրքի, այս գրքի հետ կապված Instagram-ը իմ ակտիվացրեցին վերջինը, իմ ագին ակտիվ է վերջին 3 ամսվա ընթացքում լավ ակտիվ աճում, հա։ Բայց բան էր, որ մտածում ենք Instagram մտնեն թե չէ, ասում երկու օր մտա Instagram վիդեոները նայեցի կամ իրոնց ասի ես շոկի մեջ եմ։ Հա, դու ինչ ես TikTok-ում։ Բավոր TikTok-ը ասի չէ, այսքանը ինձ բավարար է։ Բայց հետո որ խորացա, ասես մի հատ թիրախ կա, որ կարիք ունի էլի այդ ցեվի կոնտենտի, բայց ես ոչ մի չեմ զգում այդ կոնտենտ կարդում են թե չէ։ Դեռ ավելի շատ սթորիներ են նայում, ավելի շատ բան, բայց կարելի է այդ սթորիներով կոնտենտը տալ, ասես եթե ոչ ստանդարտ ձևով մտածենք, կարող է ինչ որ մի բան գտնենք, բայց ամեն դեպքում իմ համար էլ ոչ որ Facebook-ը բան ավելի կոմֆորտնի է, որովհետև մարդիկ ֆիդբեք են տալիս, գրում են, կոմենտ են անում, հա, ոչ որ շփում կա, էլի։ Այդ բանն է։ Ինչ-ինչ մարդիկ պես կանան, էլի բաց։ Այս բաների մասն է ուզում պատմեի, էլի հետաքրի է ինքնակապչունների, հա, սթիկերների մասին, հենց սթիկերը։ Հա, այո, գրքի մեջ է ինքները առած, սկովորտ գիրքը ձեռք բերի, հենց ինքը իր մեջ է։ Ինչով է բան հետաքրքիր, իր պատմությունը։ Այս գիրքը պատրաստ էր սեպտեմբերի կեսերին արդեն անցյալ տարվա։ Հոկտեմբերի 1-ին մարքեթինգային գործողություններն էինք սկսելու ու նոյեմբերի 28-ին դրված էր պրեզենտացիան, բայց դե պատերազմը, ասենք, այդ բոլոր ժամկետները ջնջվեց, բայց ինչպես ասում են, չկա չարիք առանց բարիք, հա։ Եթե այն ժամանակ հրատարակեր, ամեն ինչ պատրաստ էր, տվեր պրեզենտացիան լիներ, սթիկերները չէին լինելու։ Սթիկերները հետո եղավ։ Հետաքրքրեց դու էլի մի բան մտածիր։ Հա, էլի մի բան, որովհետեւ այս ժամանակը անցել։ Սկսեցի նայել բովանդակությունը, պարզվեց, բովանդակությունը շատ ավելի ակտուալ է հիմա, հենց պատերազմից առաջ։ Դե մարդ կանց մեջ այդ, հա, տրամադրությունների անկումը, անորոշությունը, անվճռականությունը եւ այլն, ասենք նրան էր բերել, որ իր կարիքը շատ ավելի զգացվեց։ Իսկ տեղին էր։ Երկրորդ հայտնվեց սա, ու բանա, ասենք ինքը սթիկերներեն միշտ առաջ, դու կարող ես անցի գործիդ, հենց հիմա, էլ ինչ կա, շատ սիրեցի, այ քեզ բան, մի բան արա, աշխարհը քեզնով արա։ Այդ ինչի համար է, որ մի քիչ էլ հետաքրություն ոնց որ մտցնենք կարդալու ընթացքում, օրինակ սկսելու ենք բան անել, հա, հետաքրքիր չելենջներ անել, կազմել ամենամոտիվացնող նախադասությունը սթիկերներով։
կազմել ամենահումորային նախադասությունը այս սթիքերները։ Դու այդ 1 րոպե անցը դարձել է արդեն մեմ մի տեսակ, հա։ Ամեն մեկը մեկին ասում, ասում 1 րոպե անց մտա գրախանութ, 1 րոպե անցա ձեռք վերեցի եւ 1 րոպե անց սկսեցի կարդալ։ Հա դարձել է ինչ-որ մի բան ու դրա հետ ուրիշ պլաններ էլ շատ ունենք, 1 րոպե անցի շուրջ ուզում ենք մի հատ փոքրիկ ինդուստրիա սարքել, հա, իր բլոկնոտով, գրիչով, նույնիսկ մայկաներով, սենց 1 րոպե անց դու կարող ես եւ այլն, ասում եմ, այդ փոքրիկ ինդուստրիա ենք սարքելու, այսօր որ հարցրել էի ստենդներ կան, գաղտես Վան Իվանթաշովի չաթում, հա, ստենդներ արտադրողներ ունենք թե չէ, դրա համար է, էլի։ Այո, իսկ ինքս էս մի հատ ստենդ ա լինելու, որտեղ գրքերը ու մի Սպայքի արտադրողներին պատրաստ նոր հոսած, Վահակը դա ցերա է, Սիթիներով որ դրել էր բիզնես կախտել, ինքը Կաուքի արտադրողներն էր։ Հա, ես այդու մտածեցի ու այդ կարող ենք ապնվել հենց մեր ոնցից Վանթաշովից բանի տեսակետ կա կարողի, բայց ինքը չպետք է լինի, էլի, այսպես լամինատից փակ, այսպես բաց ֆորմատ, ինչ որ նկարն էի դրել, ցանցային, որ ինքը ավելի բաց լինի ու ոնց որ հաճելի լինի, այդ ստենդի հետն էլ շփվել, էլի, իսկ ցույցս կարողիկային ֆորմատով, լամինատով մի քիչ ավելի ծանր է, ու այտենց մի հատ փոքրիկ ինդուստրիա ենք իր շուրջ ստեղծելու ու նաև արդեն մտածում ենք խաղ ստեղծելու մասին։ 1 րոպե անց խաղ։ Ու այնց եսին չելենջ եմ, այսպես բանալը որ պետքա մի հատ խ ու այն նորից այդ պահն է էլի մեկը ասում է ի՞նչ գաղափար ու ասեն չէ դու որոշի հետո գաղափարը կգա հիմա ես որոշել եմ որ խաղ պետք է ստեղ թե ի՞նչ խաղ չգիտեմ դեռ ի՞նչ կլինի բայց 1 րոպե անցի հետ կապված հաստատ մի հատ խաղա պետք ու ասած հիմա էլ որ հանրային ասում եմ այդ մասին հենց այդ դրա մասին է պետք է անեմ որովհետև հանրային պայմանագիր ոնց որ կնքեմ իմ հետ խոստացել եմ պետք էդ էլ վերում ան նրան որ համառություն պետք է ձևավորի որ որովհետև ուրիշ շանս չունես բացի անելուց, հա? Ու այտենց հետաքրքիր մի հատ բան կարա դառնա։ Թե գրքով չեմ սահմանափակվելու ու որպես օրինակ այդ ամենա իմ համար ամենակարևոր մոտիվացնողը է դա, որ դա լինի օրինակ շատ-շատերի համար։ Ինչ է նշանակում։ Մեր աճը ոչ թե ինչ է նշանակում, այլ ո՞նց առաջացավ իդեան 1 րոպե անց վերնագրի հետ։ Հա, հետաքրքիր է, որովհետև 1 րոպե անց վերնագիրը ծնվել է ամենավերջին պահին։ Գիրքը արդեն պատրաստ է եղել, մինչև այդ ունեցել եմ 3 վերնագիր, չեմ ասի, որ վերնագրերն են, որովհետև շատ ավելի վատն են, կամս 1 րոպե անցը, 1 րոպե անցը լավագույններ, վատ օրինակները չեմ ուզում բերել, բայց վերջին պահին ա ցակել, որովհետև երբ որ ցենց ավարտեց եղավ համակարգ 12 քայլից, հա, ասենք սկսելու ժամանակն է, երազեր սովորելու ժամանակն է, ինքդ քեզ տեղը դնելու ժամանակն է, ասենց կարևոր պահա դրա մասին հիմա կասեմ, ու հասկացա, որ այդ 1 րոպե անցը 1 րոպեն դարձավ չափման միավոր, ոչ թե ժամանակային տեսանկյունից, այլ զուտ ցենց երևական տեսակետից 1 րոպե անց չափես քո գիտելիքները, 1 րոպե անց չափես քո կապերը, 1 րոպե անց չափես քո հնարավորությունները, 1 րոպե անց չափես քո կորցրած հնարավորությունները, ինչ ունեիր 1 րոպե առաջ, ինչ ունես հիմա, ու եթե հիմա նույնն ես մնացել, հաջորդ 1 րոպեն շանս ունես դա անելու, սկսի չափման միավոր դարձա, ու ամեն ինչը դրա վրա շուրջը պտտեցի, որ 1 րոպե անց դու պետք է չափես, հասկանաս, որ ամեն րոպե պետք է ոչ թե առաջ գնաս, այլ շանս ուղղակի չկա, այլ շանսը գնալ անտառում ապրել, վայրի կյանքով, ոչ մեկ քեզ չխանգարի, հա, դա էլ է տարբերակ որոշ մարդկանց համար, բայց որ ապրում ենք այս միջավայրում, մանավանդ Հայաստանում, հա, լինելով այսպես փոքրիկ երկրում, այսպես ասենք ասեմ մարտահրավերային տարածաշրջանում, տարբերակ չունի։ Ես իմ լինելով ոնց որ մաթեմատիկ միշտ որոշումները կայացնելով ցենց 3 սցենար եմ ցենց մշակում, հա, մեր բիզնես խորհրդատվական ոլորտում 3 սցենարներ ինչ կարա զարգանային ձևով Հայաստանի պարագայում հիմա 3 սցենար չկա, ընդհանրապես մեկն է, որ պետքա ահռելի լայն թափով զարգանա, հա, հենց դրա համար 1 րոպե անց Հայաստանը ժամանակը չունի, դրա համար եմ ասում ակտուալ 1 րոպե անց պետքա դա ունենանք, շատ արդյունքան է, բոլոր բաներով պետք է արագ զարգանանք, սկսած այսօր բանի տաղավարի նկարները տարածված են, չէ՞, արդյունաբերություն Հայաստանի ու Ադրբեջանի, ասենք, չգիտեմ, Հայաստանը տաղավարում սեղանատատրկ գրաններ ֆլայեր դրած, Ադրբեջանում տասնյակ զենքեր, բաներ, նռնակներ ու շատ տարբեր բաներ, հա, տեխնիկա,
Բայց քանի որ սենց է սպանի, սենց կորի արդեն ներքևում ենք, հիմա շանս ունենք էլի սենց աճելու։ Պատմությունը միշտ էտա ցույց տվել, ինձ մինչև հիմա միշտ երկու հարց էր հետաքրում, մինչև էս պատերազմը, մի հարցի պատասխանը ստացեմ, որ ասում ենք ոնց է հնարավոր, որ ցեղասպանություն լիներ, կորցնենք այսինչ հողերը, 200 տարի առաջ այսինչ իրավիճակը, ոնց է դա հնարավոր, որ հասկացանք հենց այսպես, էլի։ Հենց այսպես, մենք ապրեցինք դա ցավոք սրտի։ Երկրորդ հարցի պատասխանը, որ դեռ չունեմ, ասենք, բա ոնց ենք այսքան ձգել, էլի 2000 տարի, այդքան խնդիրներ ունենալով։ Ու պատասխանը քիչ թե շատ ցենց ունեմ, բայց դե համոզված չէ, որ այդպես է։ Ներքևից շատ է բաները, նախաձեռնությունները մեր բոլորից, մարդկանցից, հասարակություն, ներքևից նախաձեռնություններ են ձևավորվում։ Այդ նախաձեռնությունները ուզում են իրավիճակ փոխել, հենց դա է երևի թե փրկում, ասենք մի քանի օր առաջ Ավետ Քչալաբյանի այդ պրեզենտացիան, որ ասենք մի հատ նախաձեռնությունը մարդիկ սկսել են ռազմաշինաբերության ոլորտում, մեկ ուրիշ նախաձեռնություն գիտեմ քաղաքական ոլորտում եւ սկսած ներքևից ինչ-որ բաներ է ձևավորվում, որ փորձում են իրավիճակը փոխել, միգուցե դա է ճանապարհը, որովհետեւ գտնվելով կորի ամենաներքևում տարբերակ չունենք առաջ չգնալու, էլի ուղակի տարբերակ չունենք։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալություն։ Ես բանում եմ, այնտեղ հիշեցնեմ, որ ընկերներ այսօր բան է կանում, այն մարդիկ, ովքեր նոր են միացել, մեր միջին դիտելությունը քիչ է, 7-8 րոպե է, էլի մարդկանց, դրա համար այս ժամանակը կրկնում, որովհետև շատ քիչ տոկոս է սկզբից մինչև վերջ նայեմ։ Այդ քիչ տոկոսը ներող կլենք, որ շատ եմ կրկնում ձեր համար, բայց կրկնում եմ նրա համար, որ մարդիկ 7 րոպե կպում գնում են, հա, դրա համար բան են կանում, էլ անդադ կրկնում եմ, որ մարդիկ հասցնեն տեսնել։ Բայց շատերը հետո են նայում ամբողջությամբ։ Հիմա իդեան է սա, ընկերներ, մինչև ամսի 28-ը նայում եք, ընդհանրապես ներքևի կոնստրատին գրանցվում է, կոնստրատը 3 օրյա 10 տասը բիզնես թեմայով, 24-25 ժամատեղում 3 օր իրար է, ստանում եք կոնստրատի տոմսը 16,000 դրամ, փոխարեն 8,000 դրամ, պլյուս ստանում եք 1 րոպեանոց ես դիրքը, որ արժե 5,000 դրամ, այսինքն այնտեղ մնաց 3,000, պլյուս մի հատ ընթերուջ կարողանում եք հրավիրել, այդ գրչերը ստանում եք հենց Սամվելից, իր Սամվելի ստորագրությունով, դուք մինչև այդ գրանցում եք, մենք բան կանանք, արդեն կզանգենք, կխոսենք, ձեզ կհրավիրենք, կտանք։ Այս դիրքը կա վաճառքում այսպես է։ Հա, էլի կա վաճառքում, հա, բայց ես ցեզ նվեր եմ վերել, 3 գիրքն էլ, այս սրան շատ քիչ քանակություն ա մնացել, բայց ես էլ նվեր կթողեմ, 3 գիրքը որպես բան էլ, հա, 4 մարքեթինգին, բայց մի հատ կուզենայի բանի մասն էլ խոսալ, շատ կարևոր թեմա էլ, այդ մարզայինի թեման, ոնց որ շարունակելու, այս մեր այս COVID-ը, այս իրավիճակ անցյալ տարվա, մի քիչ ոնց որ մտածելակերպ փոխեց, մոտեցումներ փոխեց, ընդհանուր մինչև նրան, որ այս ուրբանիզացիոն այս շարժումները ոնց որ թե դանդաղեցին կամ դադարեցին, չէ՞, ասենք մարդիկ ձգտում են ավելի դուրս գնալ։ Ես բան եմ, ես պատմություն, աշխարհագրություն շատ եմ սիրել դպրոցում, մեր պատմության դասատուն նույնիսկ սարվածավ ու նեղվեց ինձ, այս որ ես ոչ թե գնում եմ պատմական, այլ կիրառական մաթեմատիկա, 6-1-ը կարդում եմ, սիրում եմ, նայում եմ, ու ես Հայաստանի պատմությունը, որ նայում եմ դինամիկայի մեջ, այս դինամիկան ահավոր բան է, դինամիկայի մեջ ես մեր պետությունը կամաց-կամաց-կամաց ես փոքրացավ, հիմա էլ որ նայում ենք, այդ փոքրիկ Հայաստան ու բոլորը ձգտում են Երևան ու Երևան, ու այդ մարզային զարգացումը էլի այդ Հայաստանի զարգացումը, օրակ համար մեկ խնդիրն է, այլ տարբերակ գոյություն չունի, պետք է արդեն շարժ սկսել դեպի դուրս։ Ճիշտ այն չէ, նախաձեռնությունները լինում են փոքրիկ կետային, բայց ոչ համակարգային լուրջ փոփոխություն չկա, նախաձեռնությունները ոչ մի օգուտ չի բերում։ Մի քանի օր առաջ Facebook-ում տենց մի երկու շաբաթ առաջ գրել էի, որ նախարարությունները առաջարկում տեղափոխել մարզեր։ Ու նույնիսկ ես գրել էի, այսինչ նախարարությունը, այսինչ տեղ, չեմ հիշի հիմա որը որտեղ, բայց ամեն դեպքում որ մի քիչ ցենց ասած մեղվի փետակը բան են, բզբզեմ էլի, տեսնեմ ինչ ա լինում։ Պետական ծառայողները բնականաբար թեմ են, հա, ասում են, դեր հարց են տալին, ասում են, ասենք լավ կարծիքա առաջարկա, ինչու չեն գնում դրան, ասում եթե ոնց մի չանը դուրս են գալիս քաղաք կենտրոնում ման են գալիս, ասենք կիսա հումոր, բայց նայ, ասենք ասեմ, նույն դիլիջանը ժամանակ նախքան կենտրոնական բանկի գնալը
ենթակառուցվածքներ չկա, դրա համար չեն ուզում գնան մարզեր, բայց երբ որ գնում ես մարզեր, ենթակառուցվածքներ ստեղծում են։ Նույն Դիլիջանում հիմա հրաշալի ռեստորաններ կա, հրաշալի կաֆեներ կա, հրաշալի բնություններ կա, հրաշալի մանգալու տեղեր կա, այգին են հեսա բացել եւ այլն, բայց ամեն ինչ ինչից սկսեց, սկսեց նրանց որ կենտրոնական բանկից, դպրոցից, հա, դպրոցը գնաց ու դե ու արդեն ենթակառուցվածքներ իր իրենց շուրջը ստեղծվեցին։ Հիմա նույնն էլ վերաբերում է այլ բնակավայրին, եթե գնա այնտեղ ինչ որ մի հատ հոսք գնա մարդկանց, բնականաբար պետք է առաջանան ինչ որ կառույցներ, որոնք պետք է այդ մարդկանց հովս Երևանից է, չէ՞, այսինքն Երևանի բանով է սպասարկումը, որ մակարդակ են իրականում կարող տեսնում, որտեղ որ գնալու են Երևանից MC բիզնեսներ դեպի դրանց, որոնք որ կապվում են Երևանի տեղում են ստում, տեղում էլ ստում։ Ես հաշվարկ եմ արել շատ կոպիտ, որ յուրաքանչյուր պետական կառույցի նախարարություն, ենթադրենք տեղափոխվի մարզային քաղաք, 200 նորմալ բիզնես է իր շուրջ ստեղծում, սնունդ, հա, նվերներ, հա, եւ տարբեր, այսինքն դա պատկերացնենք հիմա ասենք, այնուհետեւ ասեմ նորից ասեմ, երբ որ ապագան պատկերացնում ես, որոշումները ավելի հեշտ ընտրեն։ Հիմա պատկերացնենք Գյումրիին, մշակույթի նախարարությունը Գյումրիում է։ Եկ պատկերացնենք մի հատ, կամ արտոնաբերության նախարարությունը Վանաձորում է։ Իր շուրջ ինֆրաստրուկտուրա, մարդկանց տրամադրությունն է փոխվում, մտածելակերպ է փոխվում, մարդիկ շարժ են տեսնում, հա, իսկ շարժը դա ամեն ինչ է։ Ասենք օրինակ տարածքային կառավարման նախարարությունը ինչու է Երևանում, Երևանի կենտրոնում։ Ինքը կարող է լինել Աբովյանում, Աշտարակում, մեկ այլ տեղ էլի, ասենք կամ գյուղատեսության նախարարությունը, որ առաջ կար, հիմա էկոնոմիկայի նախարարություն, բանավից կարծում որ պետք է նորից սարքեն գյուղատեսության նախարարությունը, ոնց որ բացվի էլի, որ այդ գյուղատեսությունը կարևոր ճյուղ է, հա, հնայի հիմնական մասնակցող ճյուղը դրին փակեցին, հա, դրին փակեցին ու ինքը բաներ տարնշանակ Երևանի կենտրոնում էր, Սախրվի հրապարակն արվածը փոխվում իմաստը, հա, ինքը կարող է լինել Արմավիր, ասենք օրինակ Արարատյան դաշտավարի կարևոր բանը, քաղաքը Արմավիր, ինչ որ միտը, որի շուրջ կձևավորվի այդ ինֆրաստրուկտուրա, 200 բիզնես, 200 բիզնեսներ աշխատողները, շրջանառությունը, մտածելակերպը, հենց մարդկանց մտածելակերպ փոխվեց, գավառը մի հատ պրոյեկտ ենք անում ջրի գործարանի հետ կապված, հիմա այդ բանը, այս ներդրողները արդեն կային, արդեն որոշումները կայացված էր, բայց այս բանը սկսվեց կորոնավիրուսը, բան, չէ, անցյալ տարվա մայիսին սենց ասեցին թող մնա, հիմա այս տարին նորից ակտիվացել են, հիմա այդ սեփականատիրոջով պետք է ինչ-որ գումար ներդնի, մնացածը ներդրողները, ներդրողներն էլ Էմիրություններից էին, Չինաստանից էին, ու Ռուսաստան ու Ղազախստան, չորս ներդրող, ասում եմ հիմա պատկերացրա այս սարի վրա, այս բլրի վրա, այդ գործարանը կառուցվածը, մի հատ պատկերացրա, պատկերացրա այստեղ ասֆալտ է, ասենք սենց մենակ ընդհանրապես պատկերացնելով մարդը ոգևորվեց, սենց ասած, ու մարդկանց տպավորություն, տրամադրություն է դրան էս փոխում, իսկ տրամադրությունները արդեն ամեն ինչ են։ Շատ կարևոր է, շատ կարևոր է։ Այստեղ հարցում եմ քիչ օնլայն տարբերակ կա թե չկա, չկա, ոնց հասկացա, չէ՞ օնլայն էս բայց։ Այս մեկ րոպե անցա դեռ չկա եւ մոտակա ժամանակ մոտ այս տարի չի լինի։ Հարի, հարի, հարի։ Տարվա վերջում կմտածեմ, բայց հիմնականում գրքային տպագիր տարբերակով ենք բանանելու վաճառքներ ապահովելու։ Շատ լավ։ Բայց նորից այստեղ կուզենամ նշել, որ այս գիրքը եւ գյուղատնտեսական ու հյուրատնային բիզնեսի բավականին 15 անուն գիրք մեր վեբկայքում անվճար զրացան։ Մտեք քաշեք, կարդացեք որակյալ մասնագետների կողմից մշակած գրքեր են։ Վեբկայքի հողը դրել ենք, այնտեղ հարցը ինչ որ մարտիցին գիրքը նոր տպվելու է, թե չէ, երիտե չէ ընկերներ, ասեմ ինչ պատճառով, մենք անենք ամասին մարտիցին դինամիկ մասնագիտությունը շատ արագ տպվում է։ Ես մի 3-4 տարի առաջ եմ, 4 տարի առաջ եմ տպագրել, այդ հողը լիքը բաներ կա, որ պետք է խմբագրեմ, որտեղ լիքը շատ բաներ կա։ Նորը, նորը երևի։ Խմբագրելու ժամանակ չի ստացվում, նորը անելու ժամանակ չի ստացվում, դրա համար չեմ ուզում վերատարկեմ, որտեղ հիմա արդեն նայում եմ, զգում եմ, որ շատ բաներ մնացած են, էլի զուտ այդ պատճառը, որ չեն հրատարակում։ Հարցում եմ։ Իսկային ոչ։ Ես մենք հարցեր չունենք։ Արի բան անենք, մի կոչ անենք մեր YouTube-ի դիտողներին, մարզերից, Երևանից։ Այդ հավանեցիք ընկերներ, մի հատ ով հավանեց բլուս դրեք, հետո տեսնենք ինչի կարծիքը։ Հիմա ասենք ուզենամ մարզերից սկսել, հա, մարզերում շատ ավելի դժվար է, այդ ինֆրաստրուկտուրան չկա, հնարավորությունները ավելի քիչ են, բայց ես հակառակն եմ մտածում, հնարավորությունները շատ ավելի շատ են, Երևանում շատ ավելի դժվար է, մի բիզնեսը սկսում սկսես, 10 հոգի մեջ արդեն կան, պլյուս տեսնում են մի քիչ հաջողակես, եւս 10 հոգի, հա, մարզում շատ ավելի հեշտ է սկսելը բիզնեսը,
առաջինը դա, երկրորդը երբեք մի կենտրոնացեք, որ գումարա պետք բիզնես սկսելու համար, հա, որովհետև գումարը ինչա, գործիքներից մեկն է, մի տարածքի նման, այլ գործիքների նման, հա, ինձ շատ են այդպիսի հարցեր տալիս ժամանակին, հիմա արդեն ոչ, կասեմ ինչու ոչ, որ ասում էին, մի հատ տարածք ունենք, ինչ բիզնես կարող ենք սկսել, այդ հարցը անպատասխան հարց է, որովհետև ինչ է նշանակում տարածք ունեմ, որ պետքա որոշես ինչ բիզնես է սկսում, ինչ ես անում, հետո որոշես այդ տարածքը քեզ պետքա, թե պետք չի, միգուցե պետք էլ չի, հա, իսկ այդ մտածելակերպերի, այդ կարծրատիպերի փոփոխությունը, այս գրքի վերջին գլուխը, որ նորարար լինելու ժամանակն է, այդ նորարարությունը այդպես չի իծանետարվում, այնպես չի, հա, մարդիկ կան ավելի ուժեղ են դրա մեջ, բայց կարող եք այդ նորարարությունը ասենց որոշել, Կապույտ օվկիանոսի ռազմավարություն կա, չէ, ասենք ոնց անենք ուրիշներից տարբերվենք, հա, լերի մեր համար Կապույտ օվկիանոս ոնց որ կառուցենք, նորարարությունը ես դրա մեջ մի բան գտնել, որ ուրիշներից ռեալ տարբերվել։ Ուզում եմ ասեմ, ես սենց բան ունեմ, միտք ունեմ, որ Հայաստանում ապրում է 3 միլիոն մարդ, նշանակում է 3 միլիոն գործարար։ Հիմա հարց են տալիս, իսկ ովքեր պետք է աշխատեն։ Թող աշխատեն այլ ազգիները, ոչինչ, կբերեք կաշխատեն, հա, թող գան աշխատեն։ Դե մեր պոտենցիալը այնքան շատ է, ուղղակի այդ կարծրատիպերն է մեզ թույլ չի տալիս զարգանալ, հա, առավելևս բանում, առավելևս մարզերում։ Տեսեք, մեկը դա, երկրորդը կուզենամ մրցակցությունից մարդիկ արդեն անցնեն համագործակցության։ Համագործակցությունը այլընտրանք չունի։ Թերի արտադրության հետ մի քանի օր առաջ էի շփվում, ասենք մի 152-րդ թեի արտադրող կա։ Սիրուն փաթեթավորում են տեղը տեղին եւ այլն որակյալ, բայց փոքր են քանակները։ Ու փոքր քանակները ուզում են արտահանեն։ Չկա տենց բան, չի ստացվի, քանակա պետք։ Այսօրվա աշխարհում առաջինը առևտրային աշխարհում քանակն են հաշվում, հետո գին որակ։ Թե քանակ չունես, իմաց չունի աշխատելը։ Մի հատ հետաքրքիր պատմություն կա, երբ որ մենք Հնդկաստան գնացինք այդ պրոյեկտի շրջանակ, մենք ենք այդ մտածել, որ ուզում ենք հայկական ընտրեցինք 1-2 պահածո արտահանելու Հնդկաստան։ Ըստ մեր հնդիկ գործընկերը տարավ մի հատ պահես ցույց տվեց, անգարեր, Երևանի չափեր։ Ասաց, կարող եք այս պահեստը լցնել։ Ոստիկ չէ, մի փոքրիկ անկյունը կարող եք, բայց ամփոփը չէ։ Լավ, ինչքան կարող, հետո որ խորացանք, պարզվեց, պետք չի ամբողջ ասորտիմենտը տալ, այլ մեկ ասորտիմենտ, դա բամիան էր, իրանց մոտ այդ բանը, պահանջարկ ունեցողը, բամիան, ուրախացանք, ոչմ է դրա, եկանք ստեղ 11 գործարանի հետ բանակցեցինք, ոչ ոք չհամաձայնվեց միասնական բրենդի տակ արտադրել նույն պրոդուկտը, աբսուրդ բաներով, հիմնավորումներով, մեկ ասում էր, մեկ ուրիշի անուններ տալիս, իմ ապրանքը չպտի դրա կողքը լինի, ես որ սկսել է ինքը ուրեր, մյուս ասում է, չէ, ես պետք ասորտիմենտ ունենա, ասում, բայց քո գործարանի շահութաբերությունը 5 անգամ ավելանում է, ու դու ոչ մարքեթինգ, ոչ վաճառք, ոչ առաքում, ընդհանրապես պատվիրա, ամեն մեկը մի ավսուրս պատճառ էր բերում ու չկարողացանք մենք միավորենք իրանց, որովհետև միավորվելով ու մի բրենդով արտադրելով կարողանում էինք թողարկել ընդհանրապես հնդիկների ուզած 1%-ը, բայց իրանք համաձայնվել էին այդ 1%-ով սկսելու։ Հն իրավիճակը ոնց է, որ մրցակցությունից պետք է անցնենք, հա, թեր արտադրողները, շա, ասում ենք եկեք մի տեղ, ես օրինակ գաղափար ունեմ, դրա մասին հոդվածել եմ գրել մի քանի հատ, այնպես բաներով, հա, տարբեր լրատվամիջոցներով տարածել եմ, մի քանի օր առաջ էր ՀՄԿ-ով առատ լսել հյուրերի, ասում են, բա ինչու ձեզ չեն լսում, ասում են, հարցը ուղղված է չլսողներին, հա, ասեն լոգիստիկ կենտրոններ մարզերում կառուցեն, այդ հիմա ես իմ կոչս դա կլինի, որ մարզային թող Տավուշը, Լոռին, Շիրակը, ամեն մարզը իր հետ ինձ միավորվեն այդ արտադրողները, լոգիստիկ կենտրոն, որտեղ կհավաքագրեն տարբեր ապրանքներ, սարսիրովկա կանեն, բրենդինգ կանեն, կփաթեթավորեն ու միասնական կարտահանեն, բայց չեն գալիս դրան, ամեն գյուղում մի հատ պահածոների արտադրամաս է բացվում, ասում են, դե սա իմն է, այդ խնդիր է, իսկ մրցակցությունից պետք է անցնենք համագործակցություն, ուրիշ տարբերակ ուղղակի չունենք, հա, ու դրանով կարող ենք բան անել, առաջ գնալ, ու մի բան էլ եմ ուզում հենց մարզերի համար նշեմ, 19 թվականին BSC 25 ամյակի առիթով Մեդիա Մաքսում հոդվածաշար տպեցինք, Բենքսեյում հոդվածաշար ունեմ Հայաստանի մարզերի բիզնես դեմքը, եթե մտնեն իմ վեբ կայքը samvelgevorkyan.com,
ուրեմն այդ վեբ կայքում բլոգ բաժին կա, բլոգ բաժնում այդ բոլոր հոդվածները կա 10 մարզի մասին։ Յուրաքանչյուր մարզի մասին առանձնահատուկ անդրադարձ եմ արել, որ մարզը ինչ մրցակցային առավելություններ ունի, որտեղ ինչ կարելի արտադրել։ Ամեն մեկի համար ցինց յուրահատուկ մոտեցում։ Օրինակ, Արագածոտնի մարզի համար կոնկրետ ֆիքսել եմ, որ ինչ product, ինչ business սկսեք, փոխկապակցվածություն ունեցեք туриզմի հետ, այդ remix ստրատեգիան, mix արեք իր հետ կապ չունեցող բանի հետ։ Օրինակ, չիրեք արտադրում, մի հատ туриստական կոմպոնենտ մտցրեք։ Պահածո եք արտադրում туриստական։ Ինչու՞։ Արագածոտնի մարզում թույլ է туриզմը։ Հա։ Ինչու է թույլ, որովհետև Երևանի մոտ կա, մարդիկ դիշերակ կաց չեն անցկացնի, հա գնում են ու գալիս են, բայց պետք է այնպեսի մի բան, այն որ գնան ամբողջ օրը անցկացնեն ու փող ծախսեն։ Օրինակ չրերի արտադրության պարագայում այդպեսի մի պրոյեկտ արեցինք ագրոլոգի հետ, աշտարակում туриստական կոմպոնենտ, գալիս են туриստները, չրերի արտադրությանը մասնակցում են, փաթեթավորմանը, հավաքմանը եւ այլն, ու զբաղված են, վերջում էլ չրերը իրանց արտադրած առնում ու գնում են։ Կամայական որ այսինքն եթե Երևանի մոտիկա ու գիշերակաց չկա, փող չեն ծախսում, պետքա նենց կոմպոնենտ մտցնես, որ մեկ օր անցկացնեն այդտեղ, հա։ Մեկ ուրիշ մարզում այլ մոտեցում է, ասենք օրինակ բան Շիրակի մարզը կամ Արագածոտնի Թալինի տարածաշրջանը, ինչ եմ առաջարկել, ջերմատնային տնտեսություններ massայական, ինչու այդը կարելի է ինչ որ ձևով լուծել, հա, այդքան խնդ, որովհետև հիմա ջերմատնային տնտեսություններ ժամանակակից ինչպես են, ինչ որ մի քանակցություն ջուրա, որը վերամշակվում է, նորից հետ է գալիս, հա, նորից կարող ես օգտագործել։ Դրանք բոլորը տեխնոլոգիա, Նորվեգիայում սառուցի մեջ այդ ջուրը այդքան շրջնող, ջերմատներ են կառուցում։ Իսրայելում Նագևի անապատում ջերմատուն կա, որտեղ ջուրը խնդիր է լրջագույն։ Իսկ դրանք ոնց որ փակ տեխնոլոգիաներ են կարելի։ Ոչ բերի հողեր են գյուղատնտեսության համար, արևային օրերի քանակը մի քանի անգամ ավելի շատ է, քան ծառայության դաշտավայրում, իսկ դա բերում է վառելիքի, էներգիայի, այդ ծախսի կրճատման, ինքնարժեքի նվազման։ Այդ ջերմատները կառուցվում արևային դաշտավայրում ամբողջ ձմեռը փակ է, որովհետև արևային դաշտավայրի ֆերմերները ունեն փող ջերմատան մեջ ինվեստիցիա անելու, հա։ Իսկ Թալինի տարածաշրջանի համար էլ դա ամեն մեկի համար ասես մի հատ կետային լուծումներ կա, այդ հոդվածները որ կարդում բավականին շատ խորհուրդներ ունեմ տված, որովհետև ամեն մարզի վրա մի ամիս ուսումնասիրել եմ, ասես կետային ասես գրված է, թե որտեղ ինչ գաղափարը կաշխատի։ Դա գրվել է 19 թվականին, այս պանդեմիայից առաջ, սակայն մի անգամ եւս կարդացի ես կորոնավիրուսի այդ ընթացքում, երբ որ ժամանակ շատ կար, դեռ ակտուալ է նույնիսկ туриզմի կոմպոնենտը։ Ինչու՞, որովհետև պետք է մի բան հաշվի առնել, туриզմի ինքը միշտ եղել է ու կլինի, հա, հեսա մի տարի հետո նենց ակտիվությունը մտնելու։ Զսպանակիպես մարդիկ քաշվում են, այո։ Հիմա օրինակ Հայաստանի համար բաց է Մալդիվները, Եգիպտոսը, Արաբական Էմիրությունները, Տանզանիան, ոչ 5-րդը չեմ հիշում որն էր։ Հա, 5-ը Շրիլանկան, թե՞ չէ, չեմ հիշում։ Լավ, ամեն դեպքում, ի՞նչ է ստացվել, туриստական ընկերությունները ֆուլ են արդեն։ Դու վարձիկ ուզում ես գնալ։ Մի քանի ուղղությամբ։ Туризм, բայց պետք է հաշվառ որ туриզմի կոնցեպտն է փոխվում։ Արդեն site seeing-ից, իսկ ինչ որ բան տեսնելուց, փոխվում է դեպի experience sharing, իսկ գնան ինչ որ փորձառություն կիսեն։ Այսօրվա VR տեխնոլոգիայի դարաշրջանում աբսուրդ է, մարդ փող ծախսի, գնա Էֆելյան աշտարակի դիմաց նկարվի կամ գնա տեսնի։ Գնում են արդեն Ֆրանսիայի գյուղերում, գինը գործական վայրերում, գյուղերում են ապրում, հա։ Իսկ պետք է այդ պահը բռնաստել, որ փոխվում է туриզմի կոնցեպտը, փոխվում է սննդի նկատմամբ մոտեցումները։ Ասենք այս շատերը ասում են, հա, շատ բիզնեսների համար լիքը խնդիրներ ստեղծվեց 20 թվականին, բավականին շատ։ Այն բիզնեսները, որ ես ունեմ մի քանի ոլորտներում, բոլորում 35% աճ ա եղել, բոլորում։ Ինչու՞, որովհետև բռնացրել են կետը, որտեղ որ տեսել են, որ հնարավորությունը կա, կարելի օգտագործել։ Որովհետև իրավիճակը սենց է։ Օրինակ ոլորտներ կան, որոնք խնդիր են ունեցել, ասենք туриզմը, չէ՞, խնդիր է ունեցել,
Բայց մյուս կողմից այդ անհատը, սպառողը խնայելա որոշ գումար տուրիստական product-ներից չօգտվելու շնորհիվ։ Այդ գումարները մնացել են, այդ գումարները սկսում են ծախսել արդեն։ Ես հաճախորդ ունեմ կահույքագործության ոլորտում, ասում եմ հունվար ամիսը շատ ուժեղ ամիս է եղել։ Երբևիցե այդպիսի հունվար չեմ ունեցել։ Երբ որ ես աշխատանքը սկսել եմ հունվարի 15-ից 20-ից, հիմա շատ ակտիվ եմ։ Ինչի՞ շնորհիվ, որովհետև նոր տարվա դիմաց մարդիկ փող չծախսեցին կահույքի, այդ բանը հայավարի պետքա նոր տարվա դիմաց կահույք հերոստացես փոխեք, չէ՞։ Այդ բանը հավես, հետո նոր տարվա առավտուրն էլ տարբեր շատ ըրխի, որտեղ մարդիկ միշտ որի 4% կար, որ 10-14 երկրից դուրս էին գնում, մնացին երկրում։ Հա, սկսեցին շուտ բաներ արել, այդ ամառը։ Այդ օրինակը լավ, շատ օրինակա, մեկ ուրիշ ոնց որ բան գործընկեր ունենք, հաճախորդ ունենք, ով որ թանկ ձկնամթեր կա ներմուծում, իր ապրանքը ուշացել էր, նոր տարուն չէր հասել, ողբերգություն էր իր համար, եկավ հունվարի 7-ին 8-ին, ողբերգություն էր։ Հիմա ասում եմ, լավ, եկել է 7-ին 8-ին, մրցակիցներդ բոլորը վաճառել են, ճիշտ է, ու մնացել ես դու մենակ։ Ու այն մարդիկ, ովքեր պետքա գնային, ստեղ են, ովքեր ուրեմն մի շաբաթվա մեջ ամեն ինչ ավարտվեց, սա վաճառեց, ասում է Երանի երկու հատն էլ ուշանար ու այդ ժամանակ վաճառի, որտեղ ավելի թանկ գնով վաճառը։ Իսկ ամեն պարագայում ինչ որ ասես բան կարելի է հաստատ գտնել, էլի, հա։ Այդպեսի շատ ֆիլմեր կան ու բաներ կա, չէ՞, որ ասես եթե մի բան վատը տեղի ունի, դրան վատով մի նայ, կարող է հենց դա էլ պետքա տեղի ունենար։ Կարող է դու քեզ տրամադրես լուծում գտնելու ուղղությամբ, ոչ թե տրամադրես դու պիտի ուղղությամբ։ Հա, իսկ բիզնեսում այդ ամենակարևոր պահն է, ասենք լուծումներ գտնել։ Իմ ընկերությունում BSU-ում այդպեսի ֆորմատ կա, տարիներ շարունակ աշխատում է։ Մի եկեք խնդիրներով, եկեք լուծումներով։ Հիմա ֆորմատը փոխվել է։ Մի եկեք խնդիրներով, եկեք լուծումներով, ու եկեք լուծման տարբերակի հիմնավորմամբ։ Իսկ ոչ միայն լուծումներ եք առաջարկում, այլ այդ հիմնավորում եք ինչու՞ դա ճիշտ։ Այդ բիզնեսի համար, ասենք այսօրվա արագությունների մեջ ամենաեական բանը դե մարդու շանս էս տալիս որոշում կայացնելու, մարդը այդ շանսը օգտագործում է ու այդ պահին շատ ավելի լավ բան է որոշում, քաստե դու կարող ես որոշել, չեմ ասում որ թիմային են աշխատում։ Շատ լավ, շնորհակալություն, շատ բովանդակալից հետաքրքիր խոսքի համար, ինձ թվում շատ բան կխաղեմ, նաև դոստուկ ունեցան շատ այլ ռեսուրսների, որ մասնակցեն, նաև չգիտեմ ձեր կայքի գրադարան էին, չգիտեմ կոանձնական կայքին հոդվածներին և այլն և այլն։ Ահագին մարդը մեզ ամբողջ ընթացքում մեր հետ էին, այսինքն հարցում արեց ողը նայել երկար ու ահագին մարդ գրեց, որ իրենք նայում էին, հիմա նաև ասեմ վերջին անգամ երևի հիշեցնեմ կոնստրատի մասին, որ գրանցում եք, կոնստրատին ստանում եք 16,000 դրամ փոխարեն 8,000 դրամով, պլյուս ես ճիշտ եք ստանում 26 ստորագրության նվեր, մինչև ամսի 28-ը դինելու այդ ակցիան, այս ամսի 28-ը։ Շնորհակալություն, որ նայում էիք, ով գրանցված չի մեր օդին գրանցել, որտեղ հետաքրքիր վեբնարներ են ունելու, վաղ չեմ իսկ վենչուրան հիմնադրամի ղեկավար Մանուկ Եղիազարյանը պատմելու է ներդրումների մասին, ոնց է ներդրումը, ենք ներդրում ենք, պորտֆել ունեն, չեմ հիշում, 16 միլիոն դոլարով պորտֆել կարծել ունեն, որ ներդրումն են անում, GG Gris բան որոշ ընկերություններ, իրենք ներդրում արել են։ Այդ online ֆորմատով է դա, թե՞։ Հա, լսեց, հա, օքեյ։ Հա, offline-ը Կարեն Զաքարյանինն էր, 5 շաբաթի օրը։ Հա, այդի մոնտաժը։ Հա, մոնտաժը, հա։ Այդ այդ կարևոր թեմա է, օրինակ այդ բաների, այդ ակցիա, արժեթղթերի շուկան, որ զարգացնել է պետք։ Այո, այդ ձեր համար փակում ընկերներ, բայց փորձում հետո կարելի է խոսում ես թե լավ ենք, այդ լավ ենք անենք։ Կարճ ասած հետաքրքիր է, դրամալ գրանցվեք մեր ալիքին, եթե գիրքը կարող պատվիրեք նաև դրսից, տեղական չէ, ընկերությունների գրախանութների միջոցով կարող ստեղ առնեք, բոլոր գրախանութները կարող գրանցվեք կոնստրատի, անվճար ստանալ տենց, տարբեր տարբերակներ կա, այդպես, ստեղ հարցում ստարտափի շուկան ինչպես չափել, ոտես տանելով, MVP-ը ոչ մինիմալ վեյբլ, դնեք վաճարտի, եթե կարծեք վաճառեք տեստային տարբերակով, ուրեմն կաշխատեք։ Այսպես, շնորհակալություն են ասում, մենք էլ ձեզ շնորհակալություն ասենք, շնորհակալություն Սամվել, որ եկար, հաջողություն են ցանկանում, ցանկանում գոլերը իրականացնես, բոլոր խնդիրներին իրականացնես, ինչ պետք է դեր գրքի հետ ունես, դրել ես, 1000 վաճառք հասնես, 50000 վաճառքին հասնես, իսկ ընկերներին շնորհակալություն ասենք, որ մեզ հետևում են և այսօր համար այսքանը։ Ձեզ շնորհակալություն հրավիրել հրավերքի համար, իսկապես շատ բովանդակալ էր, հուսով եմ գոնե 1-2 հոգի, ասենք
օգտակար կլինի քան մարդկանց համար ու գրեք ընկերները որ ինչ օգտակար բան վերցրեց մեկնաբանություններում գրեք եթե հետաքրքիր թե կուզվեք դարձ հետո գրեք հա տեսնենք ով ինչ օգտակար բան վերցրեց շնորհակալություն